Շատ լավ։ Բարև նորից բոլորին։ Ես Սիրասն եմ։ Այսօր ձեզ պատմել եմ կենսաինֆորմատիկայի մասին։ Ես աշխատում եմ մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում, այստեղ ասպիրանտ եմ, աշխատում եմ կենսաինֆորմատիկայի խմբում։ Ես զբաղվում եմ հիմնականում գենոմային կենսաինֆորմատիկայով։ Ընթացքում կներկայացնեմ ինչ է կենսաինֆորմատիկան, Հայաստանում ինչ կարելի անել կենսաինֆորմատիկայի հետ կապված։ Կուզենամ շատ ինտերակտիվ լինի, այսինքն ընթացքում ինձ կարող եք կանգնեցնել, հարցեր տալ, ցանկացած հարց ընդունելի է, վատ հարցեր չկան, հա, ընդհանրապես մի բան արեք, քաշվեք հարցեր տալուց։ Ինչքան կարող եք հարցեր տվեք, ինձ էս հետաքրքրում է, ինձ ընդհատեք հարցերեք, լավ։ Ուրեմն, ինչ բան է կենսաինֆորմատիկան ընդհանրապես։ Կենսաինֆորմատիկան գիտության մի ճյուղ է, որը մի քանի, այսպես ասած, ոլորտներ է միացնում իրար, դա կենսաբանությունն է, մասնավորապես մոլեկուլային կենսաբանությունը, համակարգչային գիտություններ ծրագրավորում եւ վիճակագրությունը։ Հա, թվերի հետ աշխատանք, ինչ որ հավանականություններ հաշվել եւ այլն։ Այս ամենի խառնուրդը հենց կենսաինֆորմատիկան է, հա, սրանց հատումը, որը թույլ է տալիս կենսաինֆորմատիկայում խնդիրներ լուծել, այս գիտելիքներ ունենալով։ Կենսաինֆորմատիկան կարելի է բաժանել երկու հիմնական ճյուղի, մեկը կառուցվածքային կենսաինֆորմատիկան է։ Կառուցվածքային կենսաինֆորմատիկան ավելի կենտրոնացած է կոնկրետ մոլեկուլների, սպիտակուցների, հա, ինչ որ բջջային փոքր կառուցվածքների մոդելավորման վրա։ Այստեղ մոդելավորում են սպիտակուցներ, ինչ որ օրգանական մոլեկուլներ, իրենց վրա դեղեր են փորձարկում, տեսնում են ինչ որ դեղը կմիանա, այս մոլեկուլին չի միանա, ինչ էներգիայով կմիանա, հա։ Այսպիսի ավելի կենսաքիմիական, կենսաֆիզիկական process-ներ են մոդելավորվում համակարգչով։ Եվ նաև կա գենոմային կենսաինֆորմատիկա ճյուղը, որը հիմնականում զբաղվում է DNT-ի հետ կապված հետազոտություններով։ DNT, դրա մասին ինֆորմացիա եւ այլն, հա, հիմա ավելի մանրամասն այսօր ես կպատմեմ գենոմային կենսաինֆորմատիկայի մասին, որով հենց մեր խումբը զբաղվում։ Ուրեմն նախ բան անենք, հա, նախ հասկանանք թե ինչի բան եղավ կենսաինֆորմատիկան սկսեց առաջ գալ, ինչի պետք եկավ այս մասնագիտությունը, հա, որտեղից եղավ պահանջը։ Այս հասկանալու համար կարող ենք նայել, թե ժամանակի ընթացքում մարդկանց ինչ հնարավորություններ ունեն մարդիկ կենդանի օրգանիզմների ուսումնասիրելու ու ինչքան ինֆորմացիա են ստանում այդ ուսումնասիրությունից, հա։ Իր ժամանակներում մարդիկ կարողանում էին աչքով, չգիտեմ, օրգաններ ուսումնասիրել, օրգան համակարգերը կամ հյուսվածքները, հա, լավագույն մեթոդը հին ժամանակներում մանրադիտակներ, որ, չգիտեմ, հյուսվածքից նմուշ են վերցնում մանրադիտակով նայում են, կամ բժիշկը աչքով, հա, այն մարդը, որ հետազոտում էր, աչքով նայում էր օրգանիզմը, օրգաններին, օրգանը վնասված է, վնասված չի, մարդը հիվանդ է, հիվանդ չի, այսինքն սենց այս մակարդակի էր ինֆորմացիան, որի ծավալը կարելի ասել մեծ չէր, այսինքն ինչա մարդը գալիս էր նայում էր, չգիտեմ, այս օրգանը առողջ է համատ, ասենք այսպիսի տեսք ունի, ասես միավոր ինֆորմացիա, ինքը գիտի, որ ասենք, չգիտեմ, բնականիցափոփոխված է, կամ մանրադիտակով եթե նայում են, մի մեծ նկար կարելի էր տեսնել հյուսվածքով, չգիտեմ, ինչ որ չափով բջիջների, որտեղ կարելի էր ինչ որ բաներ տարբերակել, հասկանալ, ու այս մակարդակում, երբ որ մարդիկ այս սարքերն ունեին, այս միջոցները ուսումնասիրելու կենդանի օրգանիզմները, ինֆորմացիան շատ փոքր էր, այսինքն այդ ինֆորմացիայից եզրակացություն անելը, դե մեկնաբանելը, չգիտեմ, մարդը հիվանդ է, հիվանդ չի, օրգանը վնասված է, վնասված չի, հյուսվածքը նորմալ տեսք ունի, չունի, հա, այսպիսի բաները աչքով անելը, ձեռքով անելը շատ հեշտ էր եւ ոչ մի խնդիր չէր առաջացնում։ Բայց երբ որ տեխնոլոգիան սկսեց զարգանալ, հետզհետե այս հետազոտության սարքերը սկսեցին կատարելագործվել։ Ավելի հզոր մանրադիտակներ ստեղծվեցին, բացի մանրադիտակներից լիքը ուրիշ բաներ, ռենտգեն էին կարողանում անել, ասես լիքը բժշկական մեթոդներ, սարքեր ստեղծվեցին, որոնք
հնարավորություն է տալի ավելի շատ ինֆորմացիա վերցնել, հա։ Հիմա կարելի է առանձին բջիջները նայել ինչ վիճակում են, բջիջների միջի գեներն է հնարավոր նայել, բջիջների միջի սպիտակուցները ու ինչքան մենք մանրանում ենք, այդքան սրանց քանակները մեծանում են, հա։ Եթե օրգանիզմում կան, չգիտեմ, 11 օրգան համակարգեր մարդու մոտ, հա, 100 օրգան ու 4 տիպի հյուսվածք, որոնք այդքան շատ չեն բջում, բայց օրգանիզմում կա 200 տեսակի բջիջ, 20,000 տեսակի գեն, 100,000 տեսակի սպիտակուց։ Արդեն այս քանակները ուսումնասիրելը, տարբերակել առողջ հիվանդից, տեսնելը, որ ինչ գործանում, շատ ավելի բարդ է։ Ու այս սարքերը, որտեղ այս նկարված այս ներքևի հատվածում, սրանք թույլ են տալիս հարյուրավոր նմուշների, պատկերացրեք, հարյուրավոր մարդկանցից կամ ինչ-որ կենդանիներից այս 200 բջիջների կամ 20,000 գենի կամ սպիտակուցների մասին լիքը ինֆորմացիա ստանալ։ Այս ինֆորմացիան կարող անցնի հարյուրավոր գիգաբայթերը, հա, այսինքն այնքան շատ կարող լինի այս ինֆորմացիան, որ դա ֆիզիկապես, տեխնիկապես անհնար կլինի աչքով կամ ձեռքով թուղթ ու գրիչով մի բան դրանից հասկանալ կամ տարբերակել ինչ որ մի բան, որովհետև թվերը ահավոր շատ են, եթե դա թվային տեսքով է ներկայացվում, հա, կամ նկարները, կամ ինչ ինֆորմացիա որ կստացվի այս սարքերից։ Ու սա առաջ բերեց հենց կենսաինֆորմատիկա մասնագիտության պահանջը։ Եղեք բոլորին հասկանալի է ինչ եմ պատմում։ Այո։ Այո։ Այո, օքեյ, այսինքն Այո։ բարդ բաներ չեմ ասում, լավ, հա։ Ու որ այս ինֆորմացիան շատ էր, սկսեց սա շատանալ հետզհետե մեր մասնագիտությունը սկսեց գլուխ բարձրացնել, այսինքն մարդիկ պետք է կան, ովքեր որ ծրագրավորում գիտեն, կարողանան այս մեծ տվյալները վերցնել, չգիտեմ, իրենց այդ ավտոմատ գործողություններ անել, բայց միայն այդ տվյալների հետ ինչ որ գործողություններ անելը հերիք չէր, հա, պիտի նաև հնարավորություն ունենայր ինչ որ բան հասկանալ դրանից, այսինքն միգուցե տվյալները պատկերի տեսքով ներկայացնել, ինչ որ մաթեմատիկական ալգորիթմ օգտագործել տվյալներից ինչ որ բան հանելու համար, հա։ Ու այս տվյալների մասշտաբի դեպքում արդեն անհրաժեշտություն դարձավ կենսաինֆորմատիկան, որը հետզհետե ամբողջ աշխարհում սրա պահանջը շատանում, որովհետև այս ինֆորմացիան անդադ շատանում է, որ այստեղ նայեք մի քանի մեթոդներ եմ ներկայացրել հետազոտական, օրինակ այս ցախ վերևի սարքը աշխարհում ամենատարածված սարքերից մեկն է, որով ԴՆԹ հետազոտություններ են անում։ Illumina սարքն է սա, այսինքն վերցնում են տարբեր հետազոտությունների համար նմուշներ, ԴՆԹ-ն անջատում են բջիջներից եւ այս սարքով հետազոտում են հսկայական ինֆորմացիա ստացվում ԴՆԹ-ի մասին, այդ նուկլեոտիդների մասին, հա։ Այս մյուսով լիքը դեղեր են կարողանում փորձարկել հարյուրավոր, հազարավոր։ Այդ աջ ներքևի սարքով ուղիղ բջիջների դիրքն են կարողանում գտնել, սկանավորելու հսկայական ուղիղ միլիարդավոր բջիջներ կան, այդքան բջիջների մասին ինֆորմացիա են ստանում, հետո այդ ձեռքով անհնար է ուղղակի մշակել, դա պետք է համակարգչով, վիճակագրությամբ, հա, ինչ որ մեթոդներ պետք է կիրառել, որ այդտեղից կարողանաս մի բան հասկանալ ուղղակի, թե ինչին ես դու նայում, ինչ հասա նշանակում, կամ ինչ նոր բան կարելի է սրանից եզրակացնել, հա։ Ու այս սարքերի հետ, հա, կենսաինֆորմատիկական անալիզը, կենսաինֆորմատիկան sense սկսել է առաջ գալ, որ ավելի կոնկրետ հասկանանք, այ կոնկրետ ինչ հարցեր է լուծում, կենսաինֆորմատիկը ստացված տվյալներով ինչ անում, կարանք այս մի սարքի Illumina-ի օրինակը նայենք, որ ԴՆԹ-ի հաջորդականությունն է բարձրանում։ Պատկերացրեք բջիջ անջատել ենք ԴՆԹ-ն ու տվել ենք այս սարքին, որ ԴՆԹ հաջորդականությունը բարձրի։ Որոշ գիտենք, չէ՞, ԴՆԹ-ի մեջ 4 նուկլեոտիդ կա՝ ադենին, թիմին, գուանին, ցիտոզին։ Հիշում ենք ինչ որ չափով։ Այո։ Հա։ Հիմա այս ԴՆԹ հաջորդականություն, այս տառերի հաջորդականությունը, հա, բոլոր իսկ կորիզներում, բջջակորիզներում կա, հա։ Այդ ունի 3 միլիարդ հատ այդպիսի տառ ունենք, հա, այդ մեր 23 զույգ քրոմոսոմներում այդքան ինֆորմացիա կա։ Այսինքն պատկերացրեք 3 միլիարդ հատ տառը ինչ անում, մի հատ հսկայական մեծ գրադարան։ Եթե գրքի մեջ գրես, առաջին այս գենոմային պրոյեկտը որ մարդու այդ ԴՆԹ-ն նայել են, հենց տպել դրել են, հենց 23 հաստափոր sense լավ հաստ գիգ ու մանր տառերով գրքի մեջ գրած այդքանից պիտի բան հասկանաս։
ու պատկերացրեք, ես աջ կողմում էս նկարը որ կա, այստեղ որ sense տառերը գրած են CTT, CTG եւ այլն, հա։ Սա հենց այս սարքից դուրս եկած տվյալներն են, հա, ու այս տվյալներից պատկերացրեք, այստեղ 8 տող է ներկայացրած, կա մի քանի 100 միլիոն տող։ Այսպես տեքստային ֆայլ է համակարգչի մեջ գցում ես ու sense պատկերացրեք, sense հսկայական sense մի քանի 100 միլիոն տողով այդպես ինֆորմացիա այս տառերից շատ բան կարելի է իմանալ, հա։ Ինչ կարելի է իմանալ։ Կարելի է իմանալ, թե այս տառերը համատելով օրինակ հիվանդ մարդու ԴՆԹ-ն համատելով առողջ մարդու ԴՆԹ-ի հետ, կարելի է հասկանալ, թե ասենք այդ հիվանդ մարդու մոտ, եթե դա գենետիկական հիվանդություն է, ո՞նց է զարգացել այդ հիվանդությունը, այսինքն որ գեներում է փոփոխություն եղել, ո՞նց է մեխանիզմն եղել, հա։ Կամ կարելի է իմանալ, կարելի է որոշել մարդը ինչ հիվանդություն ունի, հիվանդա թե չէ։ Հիվանդություն ճշգրիտ եւ արագ ախտորոշում կարելի։ Օրինակ Երևանյան հիվանդության ժամանակ, եթե մարդ բժիշկը չգիտի, այս մարդը հիվանդ է Երևանյան հիվանդությամբ թե չէ, գենետիկական թեստով ԴՆԹ-ն նայելով կարելի է իմանալ ինքը ինչ որ գենում, ինչ որ ԴՆԹ դիրքում, ինչ որ փոփոխություն եթե ունի, ապա ինքը բան ոնց անում, ապա ինքը այդ հիվանդությունն ունի։ Եթե ոչ չունի կամ դրա թեթև տեսակն ունի, այսինքն այս ԴՆԹ տառերը իմանալով այս սարքի միջոցով կարելի է լիք հիվանդություններ, որ միջև այդ բժիշկները չէին ասում, մարդ այս հիվանդությունն ունի թե չէ, կամ вообще ինչ հիվանդություն ունի, որ ասենք ախտորոշելը դժվար է, այս ԴՆԹ-ի միջոցով կարելի է անել, հա։ Կարելի է նաև այս հետազոտությամբ գտնել նոր դեղամիջոցներ, այսինքն դու եթե գտնես հիվանդ ու առողջ մարդու միջև տարբերությունը ու իմանաս, որ այդ տարբերությունը ինչ որ ԴՆԹ-ի ինչ որ տեղում է, որը սինթեզում է մի սպիտակուց։ Երեխեք, ԴՆԹ գեն սպիտակուց, սրանք բոլորը գիտեն, կարամ կարճ ասեմ ինչ են։ Նայեք, ԴՆԹ-ն որ կորիզում է, իր մեջ լիքը ինֆորմացիա կա մեր բջջում գործող սպիտակուցների մասին։ Սպիտակուցները դրանք փոքր չէ, մեծ, բայց մեր աչքի համեմատ, հա, մեր աշխարհի համեմատ փոքր մոլեկուլներ են, որոնք տարբեր գործեր են անում։ Մի մասը պայմանավորում են մեր տեսողությունը, մյուս մասը մեր մարսողությունը, ասենց ցանկացած ֆունկցիա կապված է սպիտակուցների հետ, ամենը սպիտակուցների հետ է կապված։ Նուկլեինաթթուների մոնոմերները չեն, սպիտակուցները։ Ամինաթթուները դրանք ամինաթթուների պոլիմերներն են սպիտակուցները։ Հա, պոլիմեր, հա։ Նուկլեինաթթուն ԴՆԹ-ն է։ Նուկլեինաթթուն կոդավորում է ամինաթթուների հաջորդականություն, որը հենց սպիտակուցն է ձևավորում, հա։ Այս սպիտակուցները մեր օրգանիզմում գործ անող հենց մոլեկուլներն են, դետալներն են, որոնք հենց իրականացնում են բոլոր գործերը։ Քո շարժվելը, մկաններիդ կծկումը, խոսալը, լսելը, շնչելը, այդ ամենը սպիտակուցներն են անում։ Բոլորը։ Այսինքն, եթե մարդ գենետիկական հիվանդություն ունի, իր ԴՆԹ-ն չի աշխատում, նշանակում է, որ այն սպիտակուցները, որոնց մասին ինֆորմացիա կար ԴՆԹ-ի մեջ, ԴՆԹ-ում այդ ինֆորմացիան չկա կամ սխալ է, ինչ որ բան փոփոխվել է ու այդ սպիտակուց, այդ ֆունկցիա կատարող դետալը այդ սպիտակուցը չի աշխատում, հա, կամ սխալ է աշխատում։ Հիմա եթե մենք համատենք այս հիվանդ մարդու ԴՆԹ-ն առողջ մարդու ԴՆԹ-ի հետ ու տեսնենք, որ ինչ որ X հատվածում փոփոխություն կա, ու հասկանանք, որ այս X հատվածը կապված է ինչ որ սպիտակուցի հետ, որը ինչ որ բաներ կան, չգիտեմ, ասենք պայմանավորում էր մաշկի գույնը կամ աչքի գույնը, կամ ասենք պայմանավորում էր բանի շաքարի կարգավորում, ինսուլինը, հա, շաքարային դիաբետի մասին համարյա բոլորը տեսել եք, հա, եթե այնտեղ տեսնենք մուտացիա կա, ասենք կարող է հասկանանք, որ այս գենին կարելի է այսպեսի դեղ տալ, հա, այսինքն ինչ որ դեղամիջոց գտնենք, դրա դեմ դեղը գտել են, ինսուլին են տալիս մարդուն, բայց մինչև այդ ինսուլինը գտնելը մարդիկ գնացել ու գտել են, որ այդ հատվածում ԴՆԹ-ի, որտեղ որ կոդավորում է ինսուլին սպիտակուցը, որը շաքարի քանակն է օրգանիզմում կարգավորում, ինքը չի աշխատում։ Այսինքն այդպես գնացել դեղը գտել են։ Հիմա նոր հիվանդությունները, եթե մենք հետազոտենք, այդ միջոցով կարանք ասենք ԴՆԹ-ները համատենք իրար հետ ու գտնենք այն դիրքը, որտեղ որ փոփոխություն կա ու փորձենք ինչ-որ դեղ գտնենք այդ դիրքի համար, հա։ Այս կարանք կատարենք միայն ԴՆԹ-ից
բան դնթն հետազոտելով կենսաինֆորմատիկական մեթոդներով, այսինքն ինչ որ ծրագրավորում կիրառելով վիճակագրություն ու նայելով որ ինչ տարբերություններ կան, տարբերությունը որտեղ է բան, այս բոլորը այս գենոմային կենսաինֆորմատիկան է անում, հա։ Ու նաև էլի հետաքրքիր կիրառություն, հա, հենց այս շատ ստացված դնթ ինֆորմացիայից դա բանն է։ Ազգակցական կապերի պարզումն է, ասենք, չգիտեմ, մի մարդ կա, որ չգիտենք իր ազգակցական պատկանելությունը, կարանք ստուգենք մեկ այլ մարդու հետ, տեսնենք իր ծնողն է կամ բարեկամն է, թե ոչ։ Կամ պարզենք իր նախնիները որտեղից են, ինքը հայ է, թե որտեղից են իր նախնիները սերուն, թե Եվրոպայից է, թե որտեղից է, հա, այս էլ է հնարավոր անել այս դնթ հաջորդականության միջոցով։ Հիմա այս ամենը հնարավոր է անել սրանցով, բայց այս տառերը եթե դուք վերցնեք, ասես մի քանի 100 միլիոն տող ու սենց էսից էս տան, ասեն դե հիմա այս հարցերին պատասխանեք, այս տակի գրված կետերով, ձեռքով դուք չեք կարող դա պատասխանեք, որտեղ այնտեղ այնքան բան կա, չեք իմանա որտեղ նայեք, որն է փոփոխված, արդյոք բոլորի մոտ է փոփոխված, թե ասենք մի երկուսի մոտ փոփոխված է, մի 3-ի մոտ փոփոխված չի, հա։ Այսինքն sense լիքը հարցեր կառաջանան ու դուք այս հարցերին չեք կարող զուտ sense աչքով նայելով այս ինֆորմացիային պատասխանել։ Ձեզ ինչ որ գործիքներ պետք կգան, որ այս ինֆորմացիան վերցնեք ու կարողանաք sense հարցերի պատասխանել, ըստ ներքևում գրված։ Դրա համար մենք լիքը ծրագրավորման լեզուներ, գործիքներ ենք օգտագործում։ Ուրեմն ներքևում նայեք, այս ներքևի հատվածը, ո՞й կներեք, այստեղ ես պիտի որ laser ունենա։ BioPython, հա։ Annotate draw line laser նա չունեմ։ Լավ, ամեն դեպքում իմ մկնիկը երևում է ձեզ։ Ահա։ Okay, այս ներքևի այս R bash Python, այս ծրագրավորման լեզուներ են սրանք, որոնցով մենք կարողանում ենք այս սաղ տառերը, այս որ sense լիքը մի քանի 100 միլիոն տող կա, կարդալ սնա այս ծրագրավորման լեզուների մեջ ու իրանց հետ ինչ որ գործեր անել ավտոմատացված, ձեռքով չէ, Excel-ով չէ, հա։ Այսինքն մենք դա անում ենք ավտոմատացված, ասում ենք այս բանը sense անի, ինքը գնում է այդ մի քանի 100 միլիոնի համար այդպես անում է, կամ մեր ուզած չափի համար։ Ու այս ծրագրավորման լեզուները օգտագործելով ինչ որ նկարներ կարանք ստանանք, ասենք օրինակ ես կանաչ ու կարմիր բաներով նկարը, այստեղ պատկերացեք, ասենք լիքը բաներ ենք նայել ու փորձում ենք իրաց նմանները խմբավորել միտեղ, հա, տեսնել որը որտեղ է, որոնք են իրար նման, որոնք են իրարից տարբեր։ Չգիտեմ, կարող է այս տողերի վրա լինեն մարդիկ, սյուների վրա լինեն բաները։ Մեր գեները, որոնց մասին ինֆորմացիա 20000 գեն ունենք, հա, ունենք տեսնենք, որ, չգիտեմ, մարդկանց այս խմբի մոտ այս գեները նման են իրար, հա, այսինքն ասես լիքը մեթոդներ կարանք կիրառենք, որ կարողանանք բան անել։ Այդ ինֆորմացիայից, այդքան լիքը տվյալներից ինչ որ բան հանել, հասկանալ ինչ որ բան։ Այսպես ասած եզրակացություն անել կամ կարողանալ ինչ որ հարցերի պատասխանել, էլի, որոնք մեր առաջ դրել ենք կամ հիվանդից նմուշը վերցրել ենք, հիվանդին ինչ որ բան դի ասենք հիվանդա թե առողջա կամ ոնց կարելի է բուժել այս հարցերին, հա։ Սենց տարատեսակ մեթոդներ ու ծրագրավորման լեզուներ կա, որոնցով մենք այդ ամենը պիտի անենք։ Ու տեսեք, հիմա դիցուկ սենց լիքը որ ինֆորմացիա մենք ունենանք ու սկսենք սա մշակել, ինչ որ հարցերի պատասխանել, կստացվի, որ մենք սենց այս ինֆորմացիան հավաքում ենք, հարցերին պատասխանում ենք, բայց իրականում այս, հա, այս սարքերից ստացված տվյալների մեջ լիքը բաներ կա, որոնք մենք չենք նայում, որտեղ այդ հարցի շրջանակում դա մեզ պետք չի, ու դա մնում է որպես ինֆորմացիա, որը կարող է էլի հետագայում օգտագործվի, հա, ուրիշ հարցերի պատասխանելու համար, ուրիշ բաներ նայելու համար։ Եթե հին ժամանակներում մի դեպքի համար մի բան էին նայում, հիմա այս նոր սարքերով ստացված ինֆորմացիան շատ ավելի շատ բան ունի, ինֆորմացիա պարունակում իր մեջ, քան այն ինչի համար մենք այդ գործը արել ենք։ Օրինակ բժիշկը կարող է ուզում է հիվանդին դիագնոզ դնի, տեսնի հիվանդը թե առողջ է, ասենց էքսպերիմենտ է դնում, ինքը իր հարցի պատասխանը ստանում է, բայց ինքը այս էքսպերիմենտով ավելի շատ ինֆորմացիա վերցնում է կենդանի օրգանիզմից, քան միայն իրան պետք է այդ հարցի պատասխանելու համար։ Ու այս սաղ ինֆորմացիան
լիքը տեղեր ստացվում է, այսինքն ամբողջ աշխարհում լիքը լաբորատորիաներ կան, լիքը հիվանդանոցներ կան, լիքը հետազոտական կենտրոններ կան, որ լիքը բաներ են ասում, հիվանդ մարդկանց են հետազոտում, առողջ մարդկանց են հետազոտում, շատ իմանամ հատուկ օրգանիզմների են հետազոտում, գյուղատնտեսության մեջ են հետազոտություններ անում, լիքը տեղից DNT են անջատում, օրգանիզմի մեջ DNT ցանկացած կենտրոնի օրգանիզմի մեջ ժառանգական նյութ կա։ Հանում են, ուսումնասիրում են ու այդ ինֆորմացիայի մի մեծ հատվածը մնում է չմշակված, չուսումնասիրված։ Իրանք ինչ որ հարց իրանց հետաքրքրում է, անում են, այն մնացածը մնում է չարած։ Ու այս ինֆորմացիան ասես որ հավաքվում է, մարդիկ լավ բան են արել։ Այս տվյալները սկսել են հավաքել ինչ որ տվյալների բազաներում, ասես այսպես կոչված։ Այս գունավոր լոգոները, որ աջ կողմում տեսնում եք, սրանք տարբեր կայքերի լոգոներ են, ու այս կայքերում լիքը ինֆորմացիա կա հավաքագրած տարատեսակ կենսաբանական համակարգերի մասին, այդ սարքերով ստացված այդ մեծաքանակի ինֆորմացիան ստեղ հավաքել պահել են։ Օրինակ, Gene Expression Omnibus կայք կա, GEO։ Այստեղ պահվում է լիքը ինֆորմացիա մարդու գեների մասին, հիմնականում մարդու, բայց ուրիշ օրգանիզմներ էլ կան, հա։ Շուն, կատու եւ այլն, մարդուն ինչ հետաքրքրել է արել, հա։ Այս գեներն ինչեր են։ Գեներ, հիշում եք ինչա գեներ։ Գենը ժառանգապես փոխանցվող կոդեր։ Գենն ինչ է։ Դենետայի այն հատվածը, որը պարունակում է սպիտակուցի առաջնային կապի մասին ինֆորմացիա։ Լավ, կարճ ասեմ։ Ուրեմն այս գեները կարճ ասեմ, որ sense բոլորի մոտ sense նույնն է, որ հետո շարունակ։ Հիմա այս DNT-ի մեջ լիքը գեներ կա։ Մենք ամեն մեկս մոտ մի 20000 հատ գեն ունենք։ Սրանք կարճ հատվածներ են DNT-ի մեջ, որոնցով որ պայմանավորվում է մեր այդ օգտագործվելիք մեր օրգանիզմում սպիտակուցները, որոնք ինչ-որ ֆունկցիա են կատարում։ Այս gene expression-ը սա մի բան է, որ մարդիկ այդ էքսպերիմենտով գնում են, բջիջներ անջատում են ու չափում են, թե որ սպիտակուցից ինչքան կա մեր բջիջներում, այսինքն ինչ ֆունկցիա կատարող սպիտակուցներից ինչքան կա մեր բջիջներում, որը թույլ կտա լիք հարցերի պատասխանել։ Օրինակ, եթե չափում ենք, տեսնում ենք ինսուլինը լիքը պակաս է, ուրեմն այդ մարդը շաքարային դիաբետ ունի, կամ չափում ենք, եթե տեսնում ենք մեկ ուրիշ սպիտակուց է պակաս, ուրեմն sense բան է, մեկ ուրիշ սպիտակուց ավել է, ուրեմն կարա sense բան լինի, հա։ Այսինքն այս 20000 հատ գենի մասին ինֆորմացիան, թե այս 20000 հատ գենից որից ինչքան կա բջջում, այս տիպի ինֆորմացիա կա այս Gene Expression Omnibus կայքում տարբեր հիվանդությունների, հա, տարբեր օրգանների նմուշներից։ Այսինքն, չգիտեմ, եղել է 10 հոգի բանով աուտիզմով հիվանդ, 10 հոգի առողջ, 10 հոգի առողջին ուսումնասիրել իրենց բջիջներում որ գեներից ինչքան կա, 10 հոգի ուսումնասիրել աուտիզմով հիվանդ մարդկանց մոտ որ ոչ բջիջներում ինչքան գեներ կան, հա։ Ու այս ինֆորմացիան, sense տարբեր հիվանդությունների մասին, sense հազարավոր էքսպերիմենտներ այնտեղ դրած է բաց, կարող է գնալ վերցնել, նայել, համեմատել առողջ հիվանդի հետ, տեսնել որից որ գեներից է շատ, որից է քիչ, հա։ Օրինակ այս UniProt-ն ու PDB-ն սրանք ինֆորմացիա են պարունակում հենց այդ սպիտակուցների մասին, որոնք որ հենց ինչ որ ֆիզիկապես ինչ որ գործունեություն են ծավալում բջջում, թե իրանք ինչ կառուցվածք ունեն, sense ֆիզիկապես sense տարածության մեջ ինչ տեսք ունեն, հա, ինչ հատկություններ ունեն։ Այս մյուս այս reactome string, այս ծվի տեսք ունեցող այս երեք կայքերը, որոնք էլի կայքեր են, ստեղ են ինֆորմացիա կա թե այդ սպիտակուցները այդ որոնք որ բջիջներում լիք կան, որը ում հետ ոնց է փոխհարաբերվում, որտեղ այդ սպիտակուցները իրար հետ փոխազդում են, կպնում են իրար, ինչ որ գործ են անում, ասենք, չգիտեմ, 20 հատ սպիտակուց ապահովում է, չգիտեմ, մեր տեսողությունը, որ մենք տեսնենք, չգիտեմ, մի 100 հատ սպիտակուց կամ 1000 հատ սպիտակուց մեր իմունիտետն ապահովում, ու sense լիքը բաներ, հա։ Ու այստեղ ինֆորմացիա կա թե այդ որ սպիտակուցները որ process-ի մասին են ինֆորմացիա պարունակում, որ սպիտակուցի խմբերին ինչ են անում բջջում, հա։ Ու sense տարատեսակ լիքը տվյալների բազաներ կա, որոնք արդեն լիքը հետազոտված, հավաքագրված ինֆորմացիան պահում են համակարգված։ Որ ասենք դու քեզ մի բան է հետաքրում, դու մտնես նայես, ասենք քեզ հետաքրում է ինչ որ X հիվանդություն,
դու գնաս gene expression omnibus գրես այդ հիվանդության անունը, տեսնես թե ինչ հետազոտություններ կան այդ հիվանդության հետ կապված, որ նայել են գեների քանակը բջիջներում, հա։ Ու այս տվյալների բազաները արդեն այնքան շատ ունեն ինֆորմացիա իրենց մեջ պահած, որ այդ տվյալների քանակը գիտեք ինչքան շատ է, ասենք YouTube-ում ինչքան վիդեո կա։ Շատ, չէ, լիքը վիդեո կա։ Այդ սաղ YouTube-ի վիդեոներից շատ ինֆորմացիա կա այստեղ։ Ասենք եթե YouTube-ի մի հատ վիդեո, չգիտեմ, միջինում ասենք 100 մեգաբայթ է, հաշվեք հələ տրիլիոնավոր, միլիարդավոր վիդեոներ կա, չէ, YouTube-ով ինչքան վիդեո բացես, այդքան վիդեո կա։ Պատկերացեք, այստեղ այդ տարերի մասին, կառուցվածքների մասին, այդ փոխհարաբերությունների, ամենի մասին, այնքան ինֆորմացիա կա, որ YouTube-ի ինֆորմացիայից շատ, այդ են շատ հետազոտություններ են մարդիկ արել, ասես լիքը բաներ են հավաքել։ Ու այս լիքը բաները, որ կարողանաս օգտագործես, ինչ որ բան հասկանաս, հետազոտես, քեզ կենսաինֆորմատիկա պետք է, կամ դու պիտի կենսաինֆորմատիկ լինես, որ կարողանաս այս ամենը վերցնես, հետազոտես, որ շատ է, աչքով ոչինչ բան չի երևա, պիտի սա այդ ավտոմատացնես եւ անես, հա։ Հիմա այս ստացված տվյալները, այս բազաները նայենք ոնց է օգտագործվում вообще աշխարհում պետք գալիս է, այդ որտեղ է պետք գալիս, հա, որ նայենք ինքը միջազգային շուկայում, հա, շատ օգտագործվում է դեղագործության մեջ։ Լիքը դեղագործական ընկերություններ կան, որ դեղեր են արտադրում, ու այդ աշխարհի համար 2 բիզնեսն է։ Զենքից հետո դեղը, չէ, գումար ես տալի, մենք պստիկ դեղը առնում ես։ Ու տես մեծ դեղագործական կամպանիաներ կան, որ հսկաներ են, էլի շատ փող ունեն, շատ դեղեր են արտադրում, իրանք լիքը օգտվում են կենսաինֆորմատիկների ծառայությունից, այսինքն գնում են էլի տենց գեների, սպիտակուցների մասին ինֆորմացիա են հավաքում, այդ ցենց էքսպերիմենտներ են դնում, կենսաինֆորմատիկներ են վարձում, որ նայեն թե այդ գեների ու սպիտակուցների մասին ինֆորմացիա հիման վրա ինչ դեղեր կարելի է մտածել, որ հիվանդության վրա ինչ դեղ, որ այդ արտադրեն, ծախեն, բիզնես է։ Նաև օգտագործում է սա բանում, հա, կենդանիների, հա, առողջապահության մեջ, այսինքն, չգիտեմ, շներ, կատուներ, սրանք էլ են հիվանդանում եւ այլն, սրանց համար են մտածում, մենակ մարդկանց համար չեն դեղել մտածում։ Գյուղատնտեսության մեջ, ասենք, գնում են հետազոտում են թե օրինակ ոնց կարելի է խաղողը աճացնել ցուրտ տեղում, որտեղ ցուրտ տեղը լիքը հողեր կան, բայց խաղողները ասենք չեն աճում ցուրտ տեղը։ Գնում են գտնում են այնպես խաղող, որը ցրտադիմացկուն գեն ունի։ Փորձում են այդ ցրտադիմացկուն գենը մտցնել այն լավ համով խաղողի մեջ, ասենք, որից Այդ օրինակ ցրտադիմացկունի բանի վերաբերյալ գմոերն են, չէ՞։ Սրսկում գենի հետ խառնում են։ Այդ GMO-ները սա այդ կենսաինֆորմատիկայի հետ կապված է։ Այդ GMO-ն օրինակ, չգիտեմ, Ամերիկային փրկելա ուտելիքի պակասից կամ, չգիտեմ, եսիմում փրկելա սովից, եսին ինչ բիզնեսին թույլ է տվել ցուրտ դաշտերում լիքը բան աճացնել, որը չէր աճի, եթե այդ գենետիկական մոդիֆիկացիան չանեին։ Լիքը բաներ, հա, գյուղատնտեսության ոլորտում։ Բայց այդ շատ վտանգավոր է, չէ՞, ժողովրդի համար։ Չէ։ Չէ։ Դա միֆ կա, որ GMO-ն վտանգավոր է, բան։ վտանգավոր չի։ Բայց դա տենց բան է, շատ ուրճացված է, էլի, ասենց խոսում է GMO, բայց ասենք մարդիկ, որ դաշտ չկա, գուգուրուզը քիչ է, բա ինչ ուտեն, ոնց սովոր չեն մնա։ Հենց որ այդ GMO-ն, որ դու մարսում ես, սա քայքայվում գնում է, էլի։ Ուրիշ բան կարող է ինքը տենց կա սուպեր համով չի, բայց այն որ ասում է կարևորը կա ուտելու բան։ Հետո նոր համով, բայց այդ համովի հետ կապված էլ հետազոտություններն են։ Ամեն դեպքում վերադառնալով հենց կենսաինֆորմատիկային հասկացանք, որ այս տվյալները, այս մեթոդները, այս տվյալների բազաները օգտագործում են ռեալ աշխարհում, մարդիկ սա կիրառում են բժշկության, դեղագործության մեջ, գյուղատնտեսության մեջ, հա, հազար մի տեղ։ Երեխեք, կարաք ստոպ տակ ինձ հարցեր տակ, եթե ինչ որտեղ լռվել եք կամ չեք ճոգում, որտեղից սկսեցի այստեղ վերջանում։ Այսինքն այդ գեները արհեստական ձևով ներարկում են այդ մրգերի մեջ, օրինակ։ Նայ, ոչ թե ներարկում են էդի, սենց են անում, օրինակ պատվաստը գիտես, չէ՞ ինչա։ Ասենք որ բան։ Հա։
պատվաստում են, ծառը պատվաստ են դնում, ասենք չգիտեմ, սա ծիրանը կտրում են, որից դամբուլ են դնում կամ եւ այլն, որ sense պատվաստված աճին։ Այդ նույն պատվաստն է, ասենք հիմա բանը քո պապը կարող է խաղ աճացնում, չէ՞։ Ինքը ինչ իմանա, որ խաղից բերի պատվաստ անի, որ այդ իր խաղը ցրտին դիմանա օրինակ։ Հա, օրինակ մի պահ կար, որ պոմիդորներից sense ձկան համեր կա, մետի գենոմ, ձկան գենոմը խառնել էին պոմիդորի գենոմի հետ, որ ցրտադիմացկուն լիներ։ Հեմի օրինակ նայ, քո պապը չգիտի իր ծառերը չորանում է, չէ՞, բանում, ասենք, չգիտեմ, դաշտը ցուրտ անում, չորանում է, ցրտել է եղանակ։ Կամ հակառակը շոքել է, այդ բանը բույսը ցրտին է լավաճում։ Հիմա բանը կենսաինֆորմատիկը ինչ անում։ Գալիս է բուսաբանից վերցնում է բանը, այդ 100 հատ խաղի տեսակ, այդ 100 հատ խաղի տեսակի նայում է, այդ ԴՆԹ-ն ստանում է։ Ու նայում է թե օրինակ բանը, որ խաղողներն են ցրտադիմացկուն ու ինչի հաշվին։ Հա? Ու նայում է, ասենք, այս խաղողը, որ ցրտադիմացկուն է, որ գեներում, ԴՆԹ-ի որ հատվածներում փոփոխություն ունի մյուսի համեմատ, հա։ Ու այս ինֆորմացիայով լիքը արդեն կարելի է հարցերի պատասխան։ Կարելի ասել, որ այս մեկը ավելի լավն է, քան այս մյուսը, կամ այսի սրա հետ կարաս խաչասերես լավ կլինի։ Այսինքն լիքը հարցեր կան, կամ կարաս ասես, որ չգիտեմ, այս խաղը սրանից տարբեր է սրանով, էսի որ սրա հետ Հա, տենց գենոմը խառնում են ու լավ արդյունք են ստանում։ Կամ կարող է, եթե տես չկա, արհեստական են փորձում խառնել, ԴՆԹ-ն փոփոխում են, մարդ ասենք գիտի իր հետազոտություններից գիտելիքից, որ ստե փոխի մի բան կլինի, տեղափոխում, բայց այդ սա անում է այդ կենսաինֆորմատիկայի միջով, այսինքն հիմա որ դու գնաս այդ ԴՆԹ-ից տարրեր ստանաս մի քանի 100 միլիոն տող այդ խաղից, դու ո՞նց սերով գտնես, որտեղ պետք է փոխես, չես կարա։ Դու դա պետք է համակարգչային մեթոդներով համատես, ասենք, ուրիշ խաղի հետ, տեսնես որտեղ տարբերություն կա։ Սենց ինչ որ այդ սաղին խմբավորես այդ խաղողներին, այսինքն սենց բաներ կա, որ պիտի կենսաինֆորմատիկայի միջոցով անես, հետո այդ բարձ հարցերին կարողանաս պատասխանել, գնալ ասել այս մեկը սենց արեք, կամ այս հիվանդին այս դեղը կարաք տակ, կամ դե միշտ հիվանդին դեղը տալ, մկների վրա կարաք այս դեղը փորձեք, եթե էսի աշխատեց, ասենք կարաք գնաք հիվանդներին տակ։ Հիմա կորոնավիրուսի դեպքում լիքը դեղեր կենսաինֆորմատիկայի միջոցով, այսինքն մարդիկ լիքը բաներ հետազոտեցին, կենսաինֆորմատիկները նայեցին, տեսան, որ ասենք, չգիտեմ, դեքսամետազոնը, այս դեղերը, օրինակ, որ այս հիվանդությունների վրա ազդում էին, այս գեների վրա էին ազդում, հա, հետո կորոնավիրուսի ժամանակ է մարդկանց մոտ չափեցին ԴՆԹ-ն, տեսան, որ այդ գեների վրա ինչ որ բաներ ազդում են, փոփոխվել է, ասին, այս դեղը որ տաս, էլի նույն գենի վրա է ազդում, դա կհեշտացնի գործը։ Ու տենց դեղեր կտան, որ ասենք ուրիշ հիվանդության դեպքում աշխատում է, բայց կորոնավիրուսի դեպքում մարդկանց տալիս է իրանք լավ էին ելնում, հա։ Այսինքն կարելի է ասել գեները կարող ենք համեմատել բջիջների հետ, այսինքն նույն բջիջներն են, կարելի է ասել։ Ուրեմն բջիջը ունի ԴՆԹ իր կորիզում։ Այս ԴՆԹ-ի մեջ կա 20000 հատ գեն։ Ամեն բջջում նույն ԴՆԹ-ն է։ Սա քո օրգանիզմում բացի սեռական բջիջներից, դրանք սպերմատոզոիդներն ու զվաբջիջներն են, մնացած բոլոր բջիջներում դու ունես նույն ԴՆԹ։ Այդ 3 միլիարդ հատ տառը, այսինքն 23 զույգ քրոմոսոմը բոլոր բջիջներում նույնն է։ Մաշկի բջիջներում, ոսկորի, աչքի, ուղեղի, մազի բոլոր տեղերում նույնն է։ Այդ կորիզի մեջի ԴՆԹ-ի մեջ կա մոտ 20000 հատ գեն։ Այդ 20000 հատ գենը այդ ԴՆԹ-ի միջի ամեն մի գեն, որը որ կոդավորվում է սպիտակուց, այդ սպիտակուցը մի ֆունկցիա ունի։ Օրինակ ոսկորի մեջ այդ 20000 հատ գենից օրինակի համար եմ ասում, հա, կոնկրետ թվեր չգիտեմ ես, օրինակի համար եմ ասում։ Ոսկորի մեջ, ասենք, այդ ԴՆԹ-ի 20000 գենից օրինակ 200-ը օգտագործվում է ու դա պայմանավորվում է ոսկորի ֆիզիկական հատկությունները, այսինքն պինդա, չգիտեմ, շատ մեջ հեղուկ չկա եւ այլն, կամ մաշկը, կամ չգիտեմ, արյունը։ Այսինքն այդ բջիջների տարբերությունները իրարից կախված է թե այդ 20000 հատ գենից որ գեներն են օգտագործվում։ Ու
հիվանդ ու առողջ մարդկանց միջև տարբերությունն էլ գալիս է, գենետիկական հիվանդության մասին եմ խոսում, գալիս է այդ գեների աշխատանքի տարբերությունից, հա։ Այսինքն քաղցկեղի բջիջի մեջ ուրիշ ձևի, ուրիշ գեներ են աշխատում, քան նույն հյուսվածքի առողջ բջիջի մեջ, որովհետև դա հիվանդություն է, փոփոխվել է ինչ-որ բան վատ է։ Գենետիկական ինչ-որ X հիվանդության բջիջներում ուրիշ գեներ են օգտագործում ինչ-որ առողջի մեջ։ Հիմա տես, դու ասում ես բջիջները համատենք իրար հետ, ճիշտ է։ Ահա։ Մենք որ բջիջները համատենք իրար հետ, օրինակ արյան բջիջը ոսկորի բջիջի հետ կամ մազի բջիջը մկանային բջիջի հետ, կտեսնենք, որ իրանց մոտ տարբեր գեներ են օգտագործվում, այսինքն իրանք տարբեր ֆունկցիաներ են կատարում։ Այն մեկ ուրիշ բան անում, այն մյուս ուրիշ բան անում, այն մյուսին ուրիշ գեներ է պետք, մյուսին ուրիշ գեներ է պետք։ Այսինքն ոչ թե գենը բջիջի հետ ենք համատում, այլ մի բջջի գեները մյուս բջջի գեների հետ ենք համատում, կամ մի օրգանիզմի գեները մյուս օրգանիզմի գեների հետ։ Վերցնում ենք, չգիտեմ, արեն ու խաղողի գեները համատում ենք, չգիտեմ, լոռու մարզի խաղողի գեների հետ։ Տեսնում ենք ինչ տարբերություն կա սրանց գեների միջև։ Կամ նայում ենք որ գենից ինչքան կա։ Կամ նայում ենք որ գենի մեջ ինչ փոփոխություն կա, հա։ Սենց բաներ են կարանք համատենք։ Թե չէ բջիջը գենի հետ ոնց համատես, դա ոնց որ ասես ծմերուկը համատես տանձի հետ, չի լինի, էլի, տարբեր բաներ են։ Հա, ես ուղղակի որ նոր էի միացել ձեր դասերին, որոշակի խաղապար ուզեցա կազմեի դասի մասին, ինձ թվաց գեներն ու բջիջները ինչ որ նույն բանն են, բայց հետո արդեն տարբերությունը զգացի։ Բջիջները, ցած ոնց որ վերևից ներքև են գնում, օրգանիզմն է, մարդն է։ Ունի տարբեր օրգաններ, հա, որոնք ֆունկցիաներ կա։ Ունի հյուսվածքներ, մկանային հյուսվածք, չգիտեմ։ Ամեն մեկը յուրահատուկ է, իրանուց է։ Այդ հյուսվածքների մեջ բջիջներ կան։ Ասենք մի հյուսվածքի բջիջները իրար նման են, այսինքն իրանց գեները, որոնք որ օգտագործում են, նույն ձևի գեներ են օգտագործում։ Բայց տարբեր հյուսվածքները արդեն տարբեր գեներ են օգտագործում, հա, բայց ԴՆԹ-ն նույնն է։ Բայց այ ռակի բջջի ԴՆԹ-ն ու առողջ մարդու տարբեր է։ Ռակի բջջում ԴՆԹ-ն մուտացում է, փոփոխություններ կան, դա առողջինից տարբեր է, այսինքն ոչ միայն իր գեների քանակն է տարբեր, թե ինչ է օգտագործում, նաև իր ԴՆԹ-ն փոփոխված է մի քիչ։ Ինչ որ բաներ փոփոխվել է, դրա համար առաջացել է ռակը, օրինակ, մեր բջիջներից, հա։ Այսինքն դա էլ ԴՆԹ մուտացիաներն է։ Այսպես տարբեր շերտեր, հարթություններ կան, էլի նայելու ես ԴՆԹ համատելու ինչ որ բաներ իրար հետ կամ նայելու ինչ որ բաներ, որ եթե համատություններ չունես, ընդհանրապես նայես, տեսնես հենց քո նայածի մեջ ինչ կա։ Կարես նայես գեներից ինչքան կա, կարես նայես առողջ հյուսվածքի համեմատ հիվանդ հյուսվածքում ինչ փոփոխություն կա ԴՆԹ-ի մեջ կամ այդ հիվանդի առողջի մեջ որ գեներն են օգտագործվում, այսինքն ասենց լիքը բաներ կան համատելու, ասենց ավելի մանրամասն չեմ ասում, որովհետև մեր ժամանակը չի ելիքի, էլի, այդքան շատ մանրամասներ քննարկելու։ Լավ, հələ մի հատ էլ ասենց հասկանանք Հայաստանում կենսաինֆորմատիկան այդ որտեղ է, ինչ է, հա։ Այդ կենսաինֆորմատիկան вообще կարող ենք բաժանենք երկու մասի։ Այդ կենսաինֆորմատիկա գիտության մեջ, այսինքն ինչ որ նոր բան հայտնաբերելու, հետազոտելու մեջ եւ կենսաինֆորմատիկան բիզնեսի արտադրության մեջ, ինդուստրիայի մեջ։ Գիտության մեջ հասկանում ենք, չէ՞, ինչի կարա կենսաինֆորմատիկան, ինչ կարա անի։ Ասենք գնա մի հատ նոր բան հայտնաբերի, ասենք նոր օրգանիզմ է, որը որ հետազոտված չի, ծովի տակից, ասենք մի հատ կենթանի գտել, մի հատ ձուկ ենք գտել, կյանքում այդ տեսքի ձուկ ոչ տեսել ենք, ոչ հասկանում ենք, էս ինչ է։ Ինչ կարանք ան։ Մենք կարանք ԴՆԹ-ն հանենք, տենանք ԴՆԹ-ն ինչ ձև ունի։ Ինչով է տարբերվում օրինակ ուրիշ ձկներից։ Գիտական հետազոտություն է, հա, կամ ասենք նայենք թե ինչ որ հիվանդություն ոնց է առաջանում։ Գիտական հետազոտություններ են դրանք։ Գիտությամբ է զբաղվում, ինչ որ հարցեր ես առաջ դնում, ասենք ուզում ես ինչ որ բան իմանաս, չգիտեմ, ռակը ոնց է առաջանում կամ ոնց ինչ որ X հիվանդություն բուժես, դու դնում ես ԴՆԹ ես անջատում, գենետիկական հետազոտություն ես դնում, գիտությամբ է զբաղվում։ Գիտության մեջ Հայաստանում զբաղվող կենսաինֆորմատիկայի խմբերը գտնվում են Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում, Սլավոնական համալսարանում եւ Գիտությունների ազգային ակադեմիայում։ Սլավոնական համալսարանի ու Գիտությունների ազգային ակադեմիայի խմբերը զբաղվում են այս կենսաինֆորմատիկայով, այս կառուցվածքային կենսաինֆորմատիկայով, որից քիչ է պատմել մի քիչ, էլի, այն
մոդելավորում, սպիտակուցներ, մոլեկուլներ այդ ոլորտից։ Մեր խումբը մոլեկուլային կենսաբանություն ինստիտուտում տեղակայված այս DNT հետազոտություններ անում, այդ գեները, որից ինչքան է DNT-ն ոնց է տարբեր եւ այլն, հա։ Բացի գիտությամբ զբաղվելուց կարելի է նաեւ բիզնեսում կենսաինֆորմատիկայով զբաղվել, այդ այն որ նոր ասում է, բանա, լիքը դեղագործական ընկերություններ կա, որ իրանք ինչ որ դեղեր հայտնաբերելու, դեղեր արտադրելու համար իրանք կենսաինֆորմատիկներ է պետք։ Կամ ինչ որ ախտորոշման թեստեր դնելու, օրինակ նայեն այս հիվանդությունը կա թե չէ։ Օրինակ կորոնավիրուսի թեստը էլի բանա։ Հետազոտել են դնթային կենսաինֆորմատիկները ինչ որ բան արել են, գտել են տեղերը, որոնցով կարելի է թեստ անել եւ այլն։ Այսինքն կենսաինֆորմատիկները անհրաժեշտ են եղել բիզնեսում ինչ որ դեղ ստանալու համար, ախտորոշում անելու ու միմիջայում այլ լիքը անհրաժեշտ է։ Լիքը դեղագործական ընկերություններ, լիքը ընկերություններին, լիքը կենսաինֆորմատիկներ են պետք կոնկրետ ինչ որ բիզնեսի գործի համար դեղ ծախելու, ինչ որ հիվանդության թեստ ծախելու, սարքեր ծախելու համար, չգիտեմ, դիետայի ինչ որ բաների համար, լիքը բաների համար։ Ու այստեղ հետզհետե փողը շատանում, այսինքն հետզհետե տվյալները շատ են, լիքը նոր բաներ կարելի է նայել, լիքը նոր բիզնեսներ կարելի է մտածել այդ ուղղությամբ, այսինքն լիքը նոր կենսաինֆորմատիկներ են պետք։ Դրանք 2018 թվին բանի աշխատանքային մարքեթի բյուջեն եղել է $7 միլիարդ, այս 23-ին արդեն մի 14 միլիարդի է համարյա հասնելու հետզհետե աճում է։ Ինչի է գինը բարձրանում, որովհետև համ տվյալներն են շատանում այդ լիքը հետազոտությունները, որ լիքը ինֆորմացիա կա, այդ ինֆորմացիան հետազոտող չկա։ Համ էլ կենսաինֆորմատիկներն են քիչ, մարդ չկա, ամբողջ աշխարհում կենսաինֆորմատիկայի պահանջարկի մի 40%-ն է իրացված, այսինքն են պատկերացրեք հիմա 100 աշխատող է պետք ամբողջ աշխարհին, 100-ից ընդամենը 40-ը, այս 60-ին ակտիվ փնտրում են, քիչ են։ Դրա համար հա գինը բարձր է։ Մենք օրինակ զբաղվում ենք, հա, ասես բիզնեսի հետ կապված կենսաինֆորմատիկայով, մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի խումբը գիտությամբ է զբաղվում հիմնականում, բայց մենք օրինակ պատվերներ ենք վերցնում։ Ամերիկյան ինչ որ կազմակերպություն ասում է, ես արել եմ այս հետազոտությունը, այս տվյալներն ունեմ, ինձ հետաքրում է այս հարցը։ Մենք իրանց այդ տվյալները, տառերը եւ այլն վերցնում ենք, անալիզ ենք անում, վերամշակում ենք, հետազոտում ենք, ասում ենք, այս սենց բաներ ենք գտել։ Իրանք մեզ դրա դիմաց փողը տալիս են։ Ինչի է սրանով զբաղվելը լավ, հա։ Նախ Հայաստանում ինչի է լավ կենսաինֆորմատիկա։ Նախ չի պահանջում, եթե դու հետազոտություն ես անում, գիտությամբ պիտի զբաղվես, ինչ որ թանկ սարքեր, սարքավորումներ ու ինչ որ բան նայես, փորձես, ինչ որ թանկ մանրադիտակներ, բարդ սարքեր չի պահանջում։ Ինչպես ասացի, այս բազաներում լիքը ինֆորմացիա կա արդեն, լիքը մարդ լիքը բան նայել, հա, բայց ասենք լրիվ չի օգտագործել, լրիվ չի նայել, լիքը բան կա, որ նայած չի, ասենք դու կարաս վերցնես ու լիքը նոր հետաքրքիր բաներ փորձես, նոր բաներ ստանաս, որոնք մինչև այդ չի արվել, հա։ Այսինքն դու սարքավորում քեզ պետք չի, մի հատ համակարգիչ է պետք, որ տվյալները ինտերնետից ուղղակի քաշես ու ինտերնետ, հա։ Այդ շնորհիվ նրա որ լիքը հասանելի տարբեր տիպի տվյալներ կան։ Բացի այդ շատ հարմար է այն առումը, որ դու կարաս ցանկացած աշխարհի կետից աշխատես։ Հիմա մենք օրինակ Ամերիկայի մի հատ կամպանիայի համար գործ ենք անում։ Գերմանիայից ասենք գործընկեր ունենք, ում հետ աշխատում ենք ստեղից։ Մենք կարող ենք ստեղից գործ անենք, որտեղ ինչ պետք է ինտերնետով կանանք ստանանք, կանանք փոխանցենք, մեզ ուղղակի մի հատ համակարգիչ է պետք։ Հա։ Հարցեր կան այս կետում։ Ես հարց ունեմ, բայց նախորդ բաժնից, այսինքն գիտական ու ինդուստրիալ կենսաինֆորմատիկայից, օրինակ ամերիկյան համալսարանում նույնպես բիոինֆորմատիկայի բաժին կա։ Այդ բաժնում ինդուստրիալ թե գիտական մասն են ուսումնասիրում։ Այս շատ ուժեղ հարց է տալի։ Այնտեղ նայ այսպես է, ուրեմն ոնց կարանք, հա, բան անենք, հասկանանք, ոնց անենք, որ ինդուստրիայում կենսաինֆորմատիկա դառնանք, ոնց անենք, որ գիտության մեջ կենսաինֆորմատիկ դառնանք։
որ ուղղությամբ էլ գնաս, դու պիտի սկզբից սկսես գիտելիքից, այսինքն դու պիտի համալսարան ընդունվես ու սկսես սովորել կենսաինֆորմատիկա։ Ամերիկյան համալսարանում կա բան համակարգչային գիտությունների բաժին, computer science, որտեղ նաև կա մասնագիտացում կենսաինֆորմատիկայի համար, այսինքն դու կարաս վերցնես այդ bioinformatics course-ը ու կենսաինֆորմատիկայի մասին քեզ պատմեն։ Դա մի հատ կտոր է, բայց այդ sense ամբողջական կուրս չի, էլի, այսինքն դա քեզ լրիվ հերիք չի լինելու, որ դու դա ստանաս, գաս գիտությամբ զբաղվես կամ ինդուստրիայով։ Դու սկսելու ես համալսարանում սովորել կենսաինֆորմատիկա, հետո ինքնուրույն սկսելու ես զբաղվել կենսաինֆորմատիկայով ու այդ ինքնուրույն զբաղվելը ինչ որ հետազոտություն ես անելու։ Այսինքն գիտական հետազոտություն ես սկսելու անել, սկսելու ես գիտությունից ամեն դեպքում։ Երբ որ գիտական հետազոտություն անես, օրինակ մագիստրատուրան ավարտես, սկսես աշխատել, փորձ ձեռք բերես, այսինքն կարողանաս արդեն իմանաս, փորձ ունենաս, ոնց տվյալներ վերցնես, ինչ անես, որովհետև եթե ինդուստրիայում, բիզնեսում քեզնից ասում են, «Էսի քեզ տալիս ենք», հստակ պետք է ես պատասխանը տաս ու հանգարց անկում սխալ չպետք է անես, որովհետև եթե սխալ անես, այն մարդուն դեղը տանք կմեռնի։ Գիտության մեջ դες բան չկա, դու իրավունք ունես սխալ անելու։ Որովհետև դա գիտական հետազոտություն է, կարա մի բան սխալ լինի, կարա ճիշտ լինի։ Այսինքն դու գիտության մեջ փորձ ես հավաքելու, նախ համալսարան ես սովորելու, ինչ որ գիտական գործունեությամբ զբաղվելուց, հետո որ արդեն փորձը ունենաս, հասկանաս քո ճիշտն ու սխալը, հասկանաս ոնց պետք է անես, որ անսխալ աշխատես, նոր արդեն կարաս սկսես ինդուստրիայում, հա, բիզնեսում ինչ որ գործեր վերցնել անել։ Բացի ամերիկյան համալսարանը նաև կա կենսաբանության ֆակուլտետ, որտեղ մոլեկուլային կենսաբանություն, կենսաֆիզիկա եւ կենսաինֆորմատիկա են սովորացնում։ Տենց սուպեր չի, բայց տեղերից մեկն է։ Ու նաև սլավոնական համալսարանում կա կենսաինֆորմատիկա եւ կենսատեխնոլոգիա բաժինը, որտեղ էլի սովորացնում են։ Այստեղ արդեն բավական սլավոնականում ակտիվացել են, եկաբաններ արդեն լավ են այնտեղ։ Հա, ու եթե սկսում ես գիտությամբ, ես ուզում եմ սենց ազնվորեն ասեմ, էլի, որ դուք սենց ձեր ապագան մտածելուց հասկանաք ոնց է։ Երբ որ դու համալսարան սովորեցիր, հետո միջև ինդուստրիա անցնելը, միջև բիզնեսում ինչ որ գործանել, եթե մտածում եք դուք ուզում եք բիզնեսում աշխատեք, գիտությամբ զբաղվելուց, այսինքն գիտական հետազոտություն անելուց կամ ինչ որ գիտական խմբում, ասենք մեր մոտ ինչ որ բան փորձելուց, եթե դուք սկսում եք աշխատել արդեն հունի մեջ եք բավական գիտելիք ունեք, ձեր ֆինանսական աղբյուրները սրանք են։ Մեկ բազային ֆինանսա ունեն, այսինքն ինստիտուտում կարելի է գործի անցնել, փող ստանալ։ Դա մի մեծ փող չի, 60,000 դրամ է, բայց սկսելու համար վատ չի ու նաև կան դրամաշնորհներ, այսպես ասած, դրամաշնորհները իրանցից ինչ են ներկայացնում։ Դու ասենք քեզ ինչ որ բան է հետաքրում կամ քո ղեկավարին, քո խմբին ինչ որ քո խումբը ինչ որ հետազոտություն անում, ասենք ինչ որ հիվանդների է ուսումնասիրում, գրում է մի հատ sense բան, գրանտ են ասում դրան, հա, դրամաշնոր, գրում է, ասում է, ես այս հետազոտությունը պետք է անեմ, սրա համար ես 3 հոգով աշխատելու ենք, այս նյութերն է մեզ պետք, այսքան ժամանակում այս կանենք։ Դու դրանով դիմում ես, քեզ գիտության կոմիտե կա Հայաստանում։ Գիտության կոմիտեն փող է տալիս դրա համար, չգիտեմ, 1 տարի, 2 տարի, 3, 5 տարի կախված ինչ բանով ես նախագծով ես դիմում, ու դու այդ հետազոտությունն անում ես։ Բացի մեր պետական, հա, աջակցություն գիտության կոմիտեն կա նաև միջազգային, այսինքն եթե դու շատ լավ արդեն քո խումբը դու հետազոտություններ ես անում, կարես միջազգային դրամաշնորհների դիմես, նրանք սովորաբար ավելի մեծ են չափերով, շատ փող է, շատ գործ է, լավ աշխատավարձ է եւ այլն։ Դրա համար մի քիչ ավելի շատ պետք է փորձ ունենաս։ Ու նաև կարես դիմես կրթաթոշակների, քեզ որ թոշակ տան, դու աշխատես, գիտությամբ զբաղվես, այդպես հայ-գերմանական ընկերություն կա, Դահադոր կրթաթոշակ կարա տա, Գյուլբենկյան հիմնադրամը կարա տա, ասենց ինչ որ մի քանի բաներ կան, այսինքն դու կարաս դրամաշնորհներով, բազային ֆինանսավորումով ու այդ կրթաթոշակներով ասես քո ֆինանսական խնդիրները լուծես, այսպես գիտության մեջ, ու հետո արդեն մեծ դրամաշնորհների դիմես, քո խումբը բացես, եթե ուզում ես հետազոտությամբ զբաղվես կամ ասենք շարունակես բանով
բիզնեսով, այսինքն բիզնեսի համար կենսաինֆորմատիկական անալիզ անես, գործ անես, որը Հայաստանում կարելի անել այս Upwork ու SenseXchange պլատֆորմերով, այսինքն Հայաստանում հիմա տենց ընկերություն չկա, էլի, տենց տեղ չկա, որ գնաս այդ մարդկանց կենսաինֆորմատիկ պետք լինի, որ փող տանի, հա, բայց աշխարհում լիքը տեղ կա ու դու կարաս on-line դա անես։ Upwork, SenseXchange կայքն է, դու գրանցում ես այնտեղ, լիքը գործեր կա, դու դիմում ես կամ գործտվողն է քեզ դիմում, ասում է, այս գործն է, այս պետք է անել, դու ասում ես ենք X փողով կանեմ, փողը տալիս են, դու անում ես, բոլորը երջանիկ են։ Էս է բանը, այս կետում էլ մի հատ հարցերը տեսնենք ինչ կա։ Իսկ մոտավորապես որ տարիքում է, որ դու հասկանում ես արդեն իզորու ես գործ անելու, բավականին մեծ ֆինանսական միջոցներ կարա ստեղծես հենց քո գիտելիքների շնորհիվ ու որ տարիքից հենց կարա սկսես տարիքի առումով ուզում եմ։ Հա, այդ շատ կախված է նրանից, թե դու ինչքան ես ակտիվ, ինչքան ես ինտենսիվ սովորում, ինչքան է քո ցանկությունը փորձ հավաքելու։ Օրինակ մարդիկ են եղել, որ դպրոցական 9-րդ 10-րդ դասանից եկել են մեր մոտ, փորձել են լաբորատորիայում աշխատել կամ մեր խմբում, օրինակ հիմա երկու դպրոցական ունենք, որ հենց եկել մի հատ մեր խմբի ղեկավարը խնդիր է տվել իրանք ինչ որ բաներ սովորում անում են։ Այսինքն շատ կարևոր է իմանալ, որ երբ որ դու համալսարան ես ընդունվել սովորելու, ուզում ես կենսաինֆորմատիկայով զբաղվել, բացի համալսարանական գիտելիքը, նաև դու ընթացքում պիտի փորձես ինքնուրույն ինքնակրթվել, ինչ որ բաներ փորձել անել, որովհետև կենսաինֆորմատիկան միայն տեսության գիտելիքի մասին չի, որը պիտի լսես ու հիշես կամ կարդաս ու հիշես։ Դու պիտի այս ստացված այս տառերն ու թվերը, այս սարքերից բան, պիտի նայես իրանք ինչ տեսք ունեն, պիտի փորձես իրանք մշակել, պիտի ինչ որ հարցեր դնես ու այդ հարցերին կարաս պատասխանես։ Այդ ամենը հնարավոր է անել ինչ որ գիտական խմբում կամ ինչ որ վայրում բան անելով, հա, կամավորություն անելով կամ փորձելու իրանց աշխատանքին ծանոթանալով, հա։ Սա ինչքան վաղ սկսեք, սա, այսինքն ինչքան սկզբից Ներեք, ինչպես կարող են կամավոր դառնալ։ Սովորական ձևով գալիս եք, ասենք ձեզ հետաքրող կենսաինֆորմատիկայի խումբ, ասում եք, sense մենք ուզում ենք էս անենք, կամ ձեր դասատուին եք ասում, դպրոցին եք դիմում, մենք sense բան ենք ուզում, կամ ինձ եք իմ հետ եք կապ հաստատում, բայց մի կարևոր, շատ կարևոր կետ կա, որը պիտի հիշեք բոլորը, մինչև կամավոր ձևով սկսել կենսաինֆորմատիկայով զբաղվելը։ Քանի որ կենսաինֆորմատիկան ոչ թե հայկական գիտություն է, այլ միջազգային, շատ կարևոր է անգլերեն իմանալը, այսինքն պիտի անգլերեն իմանաք, որպեսզի կարողանաք կարդալ նոր բաներ իմանալ, ձեր աշխատանքը կարողանաք գրի առնել, կարողանաք խոսել, կոմունիկացվել անգլերենով, հա, այս շատ կարևոր նախապայման է, որը պիտի բոլորդ հիշեք, այսինքն եթե դուք անգլերենից լավ եք, շատ բարի, դուք կարող եք սկսել ինտերնետում լիքը բաներ կան, եթե դուք ուզում եք, կարող եք իմ հետ կապի դուրս գալ, հասկանանք, անհատապես խոսեմ ձեր հետ, հասկանանք դուք ինչ եք ուզում, ոնց եք ուզում, ձեր կյանքը ոնց եք պատկերացնում, ինչ պլաններ ունեք, հասկանանք, թե ձեր համար ինչ խնդիրներ, ինչ կամավորության, ինչ բնույթի աշխատանքներ կարելի անել այս ոլորտում, ասենք ձեզ նյութեր տամ, ինչ որ խնդիրներ փորձեք լուծել, ինչ որ բաներ, այսինքն գործնական ինչ որ բան կատարեք, եթե անգլերեն չգիտեք, առաջին հերթին պիտի անգլերեն սկսեք սովորել, այսինքն անգլերենը ինչ որ մի մակարդակի պիտի հասնի, պիտի կարողանաք կարդալ ինչ որ բան հասկանալ, բան Սենց մինիմալ բաներ, որտեղ նյութերի մեծամասնությունը գիտելիքը այս ոլորտում անգլերենով է տրված, կան հայերենով, ռուսերենով մի փոքր բաներ, բայց մեծամասնությունը անգլերենով է, շատ կարևոր է անգլերեն իմանալը կամ հենց սկսելու հետ միասին ակտիվ անգլերեն սովորել, որտեղ լիքը բաներ անգլերենով են ու առանց անգլերեն իմանալու դա շատ դժվար է։ Ես սկսել եմ առանց անգլերեն իմանալու, բայց սկսել եմ ակտիվ սովորել, որպեսզի կարողանամ զբաղվել այս գործով նորմալ մակարդակի հասնել, հա։ Կներեք մի հարց տամ։ Օրինակ կենսաինֆորմատիկան մասամբ կապված է համ բժշկության, համ ծրագրավորման հետ, որովհետև կենսաբանությունը ավելի շատ դեպի բժշկության կողմ է տանում, ինֆորմատիկան էլ ծրագրավորման, այսինքն եթե մենք մասամբ կենսաինֆորմատիկայի մասին գաղափար ունենք, կարող ենք այդ երկու մասնագետներից ինչ որ մեկի մեջ մեզ ճիշտ դրսևորել։
Ուրեմն կենսաինֆորմատիկը ոչ բժիշկ է, ոչ ծրագրավորող է, հա, ինքը հա ավելի շուտ ոչ թե բժիշկ, ոչ կենսաբան է, ոչ ծրագրավորող։ Բժիշկը մի քիչ ուրիշ բան է, բժիշկն ու կենսաբանը իրարից առանձին են։ Կենսաբանը ուրիշ մասնագիտություն, բժիշկը ուրիշ։ Ինչի, որովհետև բժիշկը, ասենք, օրգանակտրում հանում, ինչ որ ֆիզիոլոգիայից, գլոբալ բաներից է տեղյակ, բայց բժիշկը ում չգիտի բջջում է, այս մոլեկուլներն ինչ են անում, ոնց որ մոլեկուլային կենսաբանը կիմանա կամ կենսաքիմիկը։ Իրան այդքան մանրամասն պետք չի, հա։ Բայց մենք կենսաինֆորմատիկայում ավելի մանրամասն մանր բաներ ենք դիտարկում, քան ասենք մեծ բաներ։ Իհարկե մեծ բաներին անդրադառնում ենք, բայց այդ բջջի գործունեությունից եւ այնից պիտի հասկանանք, հա։ Այսինքն սա ավելի շատ կենսաբանի ու ծրագրավորող ինֆորմատիկայի խառնուրդ է։ Հիմա տեսեք, եթե ես կարող եմ գնալ ծրագրավորման կամպանիայում աշխատել։ Կարող եմ ծրագրավորող աշխատել, որովհետեւ ես ծրագրավորում օգտագործում եմ ամենօրյա իմ աշխատանքի մեջ, բայց բանը ոնց անը այդ ոնց որ կարելի ասել ոնց որ ես իմ ունակությունների կեսը չօգտագործեմ, մենակ այն կեսը օգտագործեմ։ Իսկ կենսաինֆորմատիկայում ես իմ բոլոր ունակություններն եմ օգտագործում, որովհետեւ ավելի լավ է զարգացման պերսպեկտիվայի առումով, շատ ավելի նպաստավոր է ու ապագայում շատ ավելի հնարավորություններ կա ստեղծի, քան զուտ ծրագրավորող աշխատելը, հա։ Կարող է կարճաժամկետ մի քանի տարվա կտրվածքով դու ծրագրավորող աշխատես, լիքը փող աշխատես կենսաինֆորմատիկայի համար, բայց ապագայում եթե դու զբաղվես քեզանով նորմալ աշխատես, հաստատ ավելի շատ փորձ ու ֆինանսական մուտքեր կունենաս, քան որ ծրագրավորող լինեիր կամ առանձին կենսաբան։ Իհարկե լավ կենսաբանն է լավ գումար աշխատում է, բայց սրանք տարբեր հասկացություններ են, հա։ Մենք ոնց որ գտնվում ենք կենսաբանների ու ծրագրավորողների արանքում։ Մենք համ կենսաբանություն գիտենք, համ ծրագրավորում, ինչ որ քանակի, որ մեզ բավարար է, որ այդ ստացված ինֆորմացիան վերամշակենք, եզրակացումներ անենք, հետազոտենք կենսաբանին, ասենք, մեզ ինչ է պետք, ծրագրավորողից ինչ որ բան վերցնենք, մենք ինքներս ծրագրավորենք ինչ որ բան, այսինքն ասես ոնց որ մենք թարգմանչի միջանկյալ դիրքում ենք կենսաբանների ու ծրագրավորողների միջև, հա։ Պատասխանեցի ձեր հարցին։ Հա, շնորհակալություն։ Խնդրեմ։ Հարցեր։ Լավ, ուզում եք առաջանանք, ես էլի վերջում կանդրադառնանք հարցերին։ Այս մեր խումբն է կենսաինֆորմատիկայի։ Արսեն Արաքելյան մեր ղեկավարն է խմբի եւ Մարիան մեր մոտ էլի ասպիրանտուրա է սովորում, ասպիրանտա Լիլիթը այն արդեն ասպիրանտ չի, հիմա արդեն ասպիրանտուրան ավարտել է բանում Շվեդիայի համալսարանում դոկտորական անում, էլի կվերադառնա մեր մոտ աշխատելու, հեսա մի երկու շաբաթից Հայաստանը մշտական։ Արման էլի մեր մոտ էր աշխատում, գնաց Դանիա սովորելու մագիստրատուրա, էլի վերադառնալու է։ Ես ձեր հետ եմ խոսում, ստերի նկար չկա։ Այս էլ մեր հետազոտություններն են։ Կներեք, ես դուք որտեղ կաշխատում։ Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում։ Այդ Խանաքեռում է, Միքայելյան հիվանդանոցի կողքին։ Գիտահետազոտական ինստիտուտ է, որտեղ կա կենսաինֆորմատիկայի խումբ։ Մենք սենյակ ունենք, այդտեղ համակարգիչներով ենք աշխատում, հենց ոնց որ օֆիսի պես տեղ լինի, այդ գտնվում ենք այդ շենքի մեջ, մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի շենքում։ Հա, մեր հետազոտությունները կապված են մի քանի բաների հետ, օրինակ մենք ես հենց ուսումնասիրում եմ, թե ոնց է քաղցկեղը առաջանում, իր մոլեկուլային մեխանիզմների զարգացման, տարբեր քաղցկեղներ են նաև, հա։ Մեր Մարիան զբաղվում է պոպուլյացիոն գենետիկայով, այդ ինչ է, այստեղ կանխագուշակում են, թե որ հիվանդությունը, որ ազգերի հետ է կապված ու որտեղ ինչքան ռիսկ կա ինչ-որ հիվանդություն ունենալու կամ բան անելու, հա, հիվանդանալու ինչ-որ հիվանդությամբ։ Այսինքն սա կապված է այդ DNT-ի ու DNT-ում ինչ-որ դիրքերի փոփոխություններով, երբ որ ասենք դու ասում ես այս մարդը, որ իր մոտ այս DNT-ի դիրքը փոփոխված է, օրինակ տենց 100 մարդու ենք նայել, որ այդ դիրքում փոփոխություն կա, այդ 100 մարդուց ասենք 80-ը այս հիվանդությունն ունի։
նշանակում է, որ հավանականությունը, որ դու այդ հիվանդությունը կունենաս, շատ ավելի բարձր է, երբ որ դու DNT-ի այդ կետում ունես ինչ-որ փոփոխություն, մուտացիա։ Այսինքն դու շատ ավելի միտված ես, որ այդ հիվանդությունը կունենաս, բայց այն 20-ը առողջ են, ասենք, օրինակ։ Այսինքն 100 հոգուց 80-ը օրինակ այդ հիվանդությունն ունի, եթե այդ մուտացիան ունի, հա։ Սենց սա կոչվում է պոպուլյացիոն գենետիկա, որտեղ շատ մարդկանց հետազոտելով, շատ մարդկանց DNT-ն հետազոտելով կարելի է հասկանալ, թե DNT-ի ինչ-որ փոփոխությունները ոնց են կապված ինչ-որ հիվանդությունների կամ արտաքին տեսքի հետ կամ բարքի հետ, sense դիքը բաների հետ, ինչի հետ հնարավոր է իրան կապել։ Ու նաև մենք զբաղվում ենք թելոմերների կենսաինֆորմատիկով, այս էլ շատ հետաքրքիր բան է, այս քրոմոսոմները, եթե գիտեք, մենք ունենք 23 քրոմոսոմ, դրանց ծայրերին հատուկ հատվածներ կան, ու երբ որ բջիջը կիսվում է, այդ հատվածները անդադ կարճանում են։ Բայց 46-ը չի քրոմոսոմները։ Մեր մոտ 23 զույգ։ Հա, կներեք։ 2 հատ կա, էլի, հա։ Ու այդ թելոմերները որ կարճանում են, այնքան են կարճանում, որ ինչ որ բայց բջիջը չի կարողանում բաժանվել, սատկում է։ Ու այդ հատվածների երկարությունից ելնելով կարելի է օրինակ եզրակացնել, թե մարդու տարիքը ինչքանով է կապված է, դե մարդը ինչքան մեծանում է, այդքան բջիջները հակիսվում են, այդ կտորները կարճանում են։ Կամ քաղցկեղի դեպքում օրինակ ինքը հակիսվում, բայց չի մեռնում քաղցկեղի բջիջը, որովհետև այդ իր այդ DNT-ի պոչի հատվածները անդադ երկարում են ինչ-որ հատուկ մեխանիզմով։ Կարճ ասած շատ հետաքրքիր մի հատ հետազոտություն է, որով էլի զբաղվում ենք, նրանով զբաղվում է շատ Լիլիթը, ով էլի կվերադառնա Հայաստան։ Ու սենց էլի տարատեսակ բաներով ենք զբաղվում, չմանանամ, այս են մեր հետազոտությունները։ Ստեղ իմ պրեզենտացիան ավարտվեց եւ մենք դեռ ունենք 15 րոպե լիքը հարց ու պատասխանի համար։ Ցանկացած կետից կարող եք ինձ հարցեր տալ, ինչ չեք հասկացել, ինչ ուզում եք։ Ձեր ամենամեծ հաջողությունը ո՞րն է եղել։ Ամենամեծ բնակավարում։ Հետաքրքիր հարց է։ Բանը։ Հաջողություն որպես այդպես չեմ կարող առանձնացնել, բայց գիտության մեջ հաջողությունները այդ քո հրապարակած գիտական հոդվածներն են։ Այսինքն, երբ որ ես ինչ-որ բան եմ հետազոտում, ասենք, չգիտեմ, հետազոտում եմ մաշկի քաղցկեղը, հա։ Թե ոնց է առաջանում մաշկի, խաղալից ոնց է ուռուցք առաջանում եւ այլն։ Ես երբ որ ինչ-որ հետազոտություն եմ անում, ինչ-որ նոր հետաքրքիր բան եմ գտնում, հայտնագործում, դա սկսում եմ գրի առնել, գրում եմ, որ այս sense բան եմ գտել։ Ու ես դա հրապարակում ենք այդ գիտական հոդված կոչվածը, որը այդ հայտնագործության մասին է, գրել ենք, որ sense բան ենք հայտնաբերել, ու այդ հոդվածը, որ դու տպագրում ես գիտական ամսագրեր են կոչվում, ասենք, ոնց է, որ գնում ես ժուրնալ ես առնում, չէ՞, մեջ ինչ որ բաներ է գրած, ինֆորմացիա եւ այլն։ Այդպես նույնիսկ կա գիտական հոդվածներ, ժուրնալներ, որոնց մեջ տպագրվում են այդ հայտնագործությունները։ Ու ինչքան քո հայտնագործություն լավն է, այդքան հեղինակավոր բանում է տպագրվում։ Ամսագրում է տպագրում։ Ասենք, եթե դու մի հատ շատ հետաքրքիր բան ես արել, sense ինչ-որ թույն կարող է գան քեզ, չգիտեմ, BBC-ից նկարեն, չէ՞։ Դա նշանակում է ինչ-որ շատ հետաքրքիր բան ես արել, որ հեղինակավոր մի հատ բան է, լրատվական Ես լսել եմ, որ գիտաշխատողների աշխատավարձը բավականին ցածր է։ Դրա մասին էլ կխոսեք, որ խնդրեմ։ Հա, իմ հաջողությունը նրանում է, կարծում ամենամեծ, որ ես այս վերջերս ունեի մի երկու հատ հոդված, որոնք բավական հեղինակավոր ամսագրերում տպվեցին։ Գիտության մեջ լիքը ամսագրեր կան, որոնք տարբեր հեղինակության աշճաններ, գործակիցներ ունեն։ Ինչքան դու հետաքրքիր գործ ես անում, տպում ես, այդքան հեղինակավոր տեղ է տվում, այդքան շատ մարդ է տեսնում, այդքան լավ է, հա, ուրեմն լավ հետազոտություն ես արել։ Գիտնականի աշխատավարձը ցածր է, այդ դրա մասին խոսեմ։ Դե որ ասեցի, որ դու գաս մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում աշխատես, կստանաս 70,000 դրամ աշխատավարձ, հարցը գիտի ցածր է, իհարկե ցածր է։ Բայց այդ դեռ չի նշանակում, որ գիտաշխատողի համար շատ ցածր է Հայաստանում։ Այդ չի նշանակում, որ գիտաշխատողը, լավ գիտաշխատողը Հայաստանում քիչ փող է ստանում։ Ինչու՞։ Բացի բազային ֆինանսավորումը, այս վերևիտողը, լավ գիտաշխատողը կարողանում է լիքը հետաքրքիր հետազոտություններ անի, ու այդ լիքը հետաքրքիր հետազոտություններով որ դիմում է դրամաշնորհների, ինքը ասենք, չգիտեմ,
10 դիմումից 8-ը շահում է, հա։ Այսինքն հավանական է, որ ինքը դրամաշնորհների կդիմի կշահի, դրամաշնորհը էլ լրացուցիչ գումար է, այսինքն ոչ թե դու մենակ բազային աշխատավարձ ես ստանում, այլ եթե կարաս ունենաս 3 հատ դրամաշնորհ, մի դրամաշնորհից ստանաս 150,000 դրամ, մյուսից ստանաս 100,000 դրամ, մյուսից 200,000 դրամ, այդ էլ որ գումարես իրար ինչ եղավ 100, 150, 250, 250, 250, 500, 500-ին գումարես 70, 570,000 դրամ, պոտենցիալ, օրինակ դու կարաս ունենաս 3 հատ դրամաշնորհ, մի հատ բազային աշխատավարձ, իրար հետ ստանաս 570,000 դրամ ամիսին։ Դա լավ է, չէ՞, վատ չեմ ասում, ասենց այդպես հարուստ ես, բայց աղքատել չես, դրիվ նորմալ։ Բայց հնարավոր է որ գիտաշխատողը չշահի ու էլի։ Հնարավոր է Ստացվում է դա արդեն մի քիչ ռիսկի գործ է։ Ռիսկի գործ կա, բայց ինչի է լավ գիտությամբ զբաղվել։ Երբ որ դու գիտությամբ զբաղվում ես, դու ամեն օր մի նոր բան ես սովորում, ամեն օր մի նոր գիտելիք ես ստանում։ Այդ քո հավաքած գիտելիքն ու բազան քեզ հետո թույլ կտա մեծ դրամաշնորհի դիմել։ Եթե դու ասենք մի հատ Horizon 2020 ստանաս, այդ մեծ դրամաշնորհ է եվրոպական, Horizon 2020-ի դրամաշնորհները $1 միլիոն է սկսում, այսինքն կարող է քո խմբի 8 հոգանոց $1 միլիոն փող տալ։ Չէ՞, բայց դրա համար պետք է փորձ ունենաս, այսինքն կարող է դու սկզբից։ Իրականում էսենց մի քիչ նոր բարձ է, Հայաստանում սկսել է գիտությամբ զբաղվել դժվար է։ Կարող է դու միանգամից գնաս, ասենք, չգիտեմ, շինարարությունում աշխատես կամ գնաս, ասենց վեբ ծրագրավորող աշխատես կամ գնաս միտեղ աշխատես թարգմանիչ, մի քիչ ավել փող ստանաս կամ ստաբիլ լինի քո աշխատավարձը։ Բայց քո զարգացման, հա, քո ապագայի կարիերայի բաները, հնարավորությունները շատ ավելի փոքր կլինեն, քան ստեղ։ Իսկ օրինակ ուրիշ երկրներում, օրինակ Չինաստանում, որտեղ ես ուզում եմ Չինաստանում ապրեմ, այնտեղ կամ ընդհանրապես աշխարհում բարձր է գիտաշխատողների աշխատավարձը համեմատած Հայաստանի։ Համեմատած Հայաստանի նայած որտեղ շատ դեպքերում բարձր է, որտեղ Հայաստանում հասարակությունը գիտության դերը մի քիչ լավ չի պատասխանում։ Վերջերս տենդենս կա, հետո դե բարձրացնում են Հայաստան աշխատավարձները կատաստրոֆայի մեջ են։ Հենց հիմա ընդունված ծրագիր կա, որ հաջորդ տարվանից մեր աշխատավարձները կրկնակի բարձրանալու են, հա։ Բայց աշխարհում կախված է զարգացած երկրներում Եվրոպա ԱՄՆ բարձր է միանշանակ։ Բայց այդ չի նշանակում, որ Հայաստանում գիտությամբ չեն զբաղվում կամ կենսական ինֆորմատիկայով։ Հետո էլ այնտեղ շատ բարդ է։ Այստեղ զբաղվում են գիտաշխատող դառնալը, ինձ թվում է։ Դժվար է աշխատանքի ընդունվելը։ Այնտեղ կարող ես աշխատանքի ընդունվել, հա, բայց ինչի է լավ կենսական ինֆորմատիկայով զբաղվել, որ դու ասեն կարող ես փորձ կուտակել, գնալ արտասահման, չգիտեմ, սովորել գալ կամ արտասահմանի հետ համագործակցել այստեղից on-line, ինտերնետի միջոցով ու հենց Հայաստանից գործ անես, միջազգային մակարդակի շատ լավ բարձր մեծ դրամաշնորհներ ունենաս, գումար ստանաս կամ բիզնեսի մեջ ընդգրկվես, այսինքն քեզ չի սահմանափակում կենսական ինֆորմատիկ լինելը բանի առումով, երկրի առումով, այսինքն դու կարաս Հայաստանում աշխատես Ամերիկայի ինչ-որ ընկերության համար, կամ Հայաստանում աշխատես ինչ-որ եվրոպական Հա, այդպես շատ բաներ կան, հետո էլ ոչ միայն գիտության մեջ, այլ ընդհանրապես շատ բաներ կա, որ օրինակ Հայաստանից Ամերիկայում on-line աշխատում են ու Ամերիկայի համար բան։ Բացի այդ դու որ Հայաստանում սկսես գիտությամբ զբաղվես եւ այլն, քո պոտենցիալը շատանում որ ինդուստրիայում դու կարողանաս բան անել, դու կարողանաս մեծ դրամաշնորհների դիմել, դու կլնես Հայաստանում այս նոր զարգացող ճյուղի հիմնասյուներից մեկը, այսինքն դու կստեղծես Հայաստանում մի բան, որը որ այս ձեր սերունդը, հա, որ պիտի գա ու ավելի շատացնի, հա, sense մի քանի հատ ծառը անտառ սարքի, որ sense հիմնավորվենք, sense ամբողջ աշխարհից արդեն հետաքրություն առաջանա, որ չգիտեմ, ստեղ մեծ կամպանիաներ սարքենք, ինչ որ բաներ անենք, այդ բոլորի նոր ուսանողների, նոր աշակերտների աջակցությամբ լինում։ Այսինքն սկզբից մի քիչ դժվար է լինում բան, ֆինանսական բան, բայց հետս հետե ինչքան մենք շատանանք, ինչքան ավելի ակտիվ աշխատենք, թե ֆինանսական առումով, թե հեղինակության առումով արդեն մեր վարկանիշը կբարձրանա, հա։ Մերը կզարգացնենք, այլ ոչ թե կգնանք ինչ-որ տեղում, ինչ-որ մեկի ասած գործը կանենք, հա։ Կներեք,
ձեզ մի հարց տամ, դուք ասեցիք, որ նաև ծրագրավորող եք, ես ուզում եմ ձեզանից իմանալ, թե լավ մասնագետ դառնալու համար ինչից է պետք սկսել, այսինքն անգլերեն պարապելուց, թումո հաճախելուց, թե հենց լեզուներ սովորելուց։ Տեսեք, եթե դուք բազային անգլերեն գիտեք, ինչ որ չափի տիրապետում եք, կարդալ գիտեք, այդ բավարար է սկսելու համար, դա իրականում կարելի է միաժամանակ անել, այսինքն սովորել կենսաբանությունը, հա, համալսարանում, եւ համալսարանում ծրագրավորում սովորեցնում, ինչու՞ ոչ, բայց ծրագրավորումը շատ դեպքերում ինքնուրույն համացանցով սովորելը շատ ավելի էֆեկտիվ է, որովհետեւ դու ինքդ քեզ ամենալավն ես քո ուղեղի քո լեզուն հասկանում ու համակարգչի հետ կարողանում լեզու գտնել, ծրագրավորել եւ այլն, հա։ Այսինքն կենսաբանությունը ու ծրագրավորումը միաժամանակ կարելի է սովորել, այնպես չէ որ մեկը սովորես ավարտես, հետո մյուսը սկսես, էլի։ Սրանք կարելի է միաժամանակ անել։ Օրինակ ես վախեցել եմ գիտության մեջ խորանամ, զուտ այդ աշխատանքի առումով, բայց հիմա կարելի է մտածել այդ ուղղությամբ։ Հայաստանում նորմալ աշխատող, գիտաշխատող չկա, փորձ ունեցող, ոչ թե նոր սկսող, որ $1000 պակաս ստանում է։ Այդպիսի գիտաշխատողներ գրեթե չկան։ Չհաշված, ասենք, չգիտեմ, ինչ որ բացառություններ, հա։ Մեծ հաշվով, եթե դու լավ գիտաշխատող ես ու միջազգային մակարդակի գիտությամբ ես զբաղվում, դու գումար վաստակում ես։ Այդ միտքը, դա միֆ է, այն միտքը, որ Հայաստանում գիտաշխատողը սոված է։ Հայաստանում գիտաշխատողը կարող է ցածր է փող ստանում աշխարհի համար, բայց երբեք սոված չի։ Հայաստանում գիտաշխատողը բողոքում է, որտեվ ինքը կարար այդքան գործով շատ ավելին անել։ Ինքը կարար, չգիտեմ, 10 գործի փոխարեն այդքան տանջվել է, այդքան բանը։ Բայց այդ չի նշանակում, որ Հայաստանում գիտաշխատողը սոված է, այդպես բան չկա, էլ։ Այսինքն նորմալ գիտաշխատողը, որ արդեն փորձակուտակել բան ունի, այն որ ասում է, կակ մինիմում $1000 շրջանակներում գումար աշխատում ամսական։ Ինչ։ Իսկ փոքր ժամանակ ուզում էիք հենց գիտությամբ զբաղվեիք, թե ուրիշ բաներ ձեզ հետաքրքրում։ Ես ճիշտ ասած դպրոց ավարտել եմ, իմ կենսաբանության դասատուն շատ լավն է եղել, ու նաև սիրել եմ համակարգիչ, մաթեմատիկա, ու դից դասատուներիցս մեկը խորհուրդ է տվել ինձ, որ կենսաինֆորմատիկայով զբաղվեմ, որտեղ ոնց որ այդ երկուսն էլ սիրում եմ։ Ես համալսարան եմ ընդունվել, սովորել եմ, բայց դե սկզբի մի քանի տարին տենց չեմ պատկերացրել հետ ոնց կարամ կիրառեմ եւ այլն, հետո երբ որ արդեն պիտի ինչ որ աշխատանք անեի հետազոտություն համալսարանում, մի ղեկավար գտա Գերմանիայից շատ պատահական, ում հետ ինչ որ բան սկսեցինք անել, ինչ որ բան սկսեցի ծրագրավորում սովորել, հա, սկսեցի փորձել ինչ որ բաներ անել ու հետո բանը գտա որ Հայաստանում կենսաինֆորմատիկայով զբաղվող խումբ կա, այս մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում ու եկա սկսեցի աշխատել այստեղ ու սկսեցի ավելի շատ փորձ ձեռք բերել եւ այլն ու սկսեցի զբաղվել գիտությամբ։ Ես եթե գիտության ժամանակ տեսեք ընդհանրապես սա փոքր երեխեքը հաշվեք գիտնականներ են, որտեղ երեխային նոր բան հայտնաբերել, նոր բան անելը միշտ հետաքրքրում է, ընդհանրապես մարդուն հետաքրքիր է նոր բանը, հա, ուրիշ բան է, թե դու ոնց ես պրոֆեսիոնալ ես, եթե դրան վերաբերվում ու նոր բաներ ես հետազոտում ու ուզում ես փաստարկված նոր բաներ գտնել, հետազոտություններ անել, դու արդեն ուրեմն քեզ գիտությունը հետաքրքրում է։ Եթե դու հետաքրքրված ես ինչ որ կրկնվող աշխատանք անել կամ ինչպիսի աշխատանք, որտեղ շատ փող կա, դու ասենք բիզնեսի մեջ ես գնում։ Բայց այնպես չի, որ եթե դու գիտությամբ զբաղվում ես ու լավ գիտությամբ ես զբաղվում, այդտեղ գումար չես աշխատում։ Դու աշխատում ես։ Այդ բարդ է, շատ բան պիտի սովորես, պիտի շատ ավելի կարդաս, պիտի լիքը բաներ, նոր բաներ պիտի փորձես, ժամանակ շատ ծախսես, բայց դու այս ինչ որ հետաքրքրությամբ ես աշխատում, այսինքն քո գործը ոչ թե դու ասում ես դե ով էլի երկու շաբթի օր եկավ այդքան գործի, այլ դու գնում ես գործ հետաքրքրությամբ անել, դու գիտական հետազոտություն, հետաքրքրություն ունես, որի շրջանակներում գործ ես անում եւ վարձատրվում ես, հա։ Իսկ ասենք ծրագրավորման համար խորացված մաթեմատիկա պետք է, թե տեսական գիտելիքներն են հերիք, արդեն ալգորիթմներ կազմելու համար։ Խորացված մաթեմատիկա տեն շատ պետք չի, մաթեմատիկա իհարկե պետք է իմանալ, հա,
այդ ալգորիթմական մտածելակերպը ձևավորելու համար ընթացքում արդեն սովորելուց կտեսնեք ձեզ ինչա պետք, ինչա պակասում, ինչ որ բան փորձելուց, սենց ասեմ, թե համասարանը, թե մենք կարող ենք ձեզ ուղղորդել, աջակցել, թե ոնց գնաք առաջ, եթե դուք ցանկություն ունեք, իմեյլը կա, հա, մենք կարանք առանձին զրուցենք, եթե ինչ որ մեկը ուզում եք շարունակելու ինչ որ հարցեր ունեք, հա, կարող եք իմ հետ կապի դուրս գալ կամ հասկանալ համասարանը Ամերիկան ինչ առաջարկում, ոնց առաջարկում, այսինքն այդ բոլոր հարցերի պատասխանները կարելի է գտնել։ Ես եթե գիտությամբ գնամ, հաճախելը պարտադիր է ծրագրավորման համար, թե ուղղակի հետաքրքրության համար կարող ենք գնալ։ Ինչը Թումո գնալը, Թումո շատ հետաքրքիր միջավայր է այդ բանի համար, ծրագրավորում կամ ինչ որ նոր բան սովորելու համար, Թումո եթե ուզում եք գնալ, միանշանակ ողջունել եք գնալը, հաստատ արժի գնալ Թումո։ Iván ասեմ, ասեք։ Ես Թումոսի եմ, Թումո գնում եմ, կոնկրետ ինձ ծրագրավորումը ոչ թե չի հետաքրքրել, այլ չեմ ընդեղ ճյուղ դրաուությամբ, բայց 14 հատ ոլորտներ կան ընդեղ, որ գնում ես ու սկսում ես համ առաջինը տեխնիկա ես սովորում, դե համակարգչի հետ աշխատել եւ այլն, ու դե քո ընտրած այդ ճյուղերով դրանց հիման վրա խորանում ես, կամ կայքերի աններ ես ինչ որ սովորում, կամ ու հետաքրքիր միջավայր է էլի, տենց լավ է։ Տեսեք, հա, այդ էլի կարևոր է, ու այս հաջորդ տարվանից երևույթին Թումոն նաև կսկսի կենսաինֆորմատիկայի մասով դասընթաց ունենալ, որի մշակմանը մասնակցում ենք մենք, բայց էլի ծրագրավորում բան Թումոյում սովորել շատ կօգնի ձեզ այդ մտածելակերպ ձևավորելու եւ այլնի մեջ, որտեղ տեխնիկական խնդիրներ լուծելուց ծրագրավորումը միշտ պետք է գալու, այսինքն կենսաբանության գիտելիք տվյալները իմանալ, թե դու ինչ ես վերցրել, ինչ ես հետազոտում, բավարար չեն, դու պիտի կարողանաս այդ տվյալների հետ աշխատել, այսինքն այդ տեխնիկապես պիտի կարողանաս այդ չլինեմ շատ 100 միլիոն տողանոց տարերը վերցնես, իրենց հետ ինչ որ բան անես, ձեռքով Excel-ով չի լինի, դու պիտի ծրագրավորում իմանաս, եթե Թումոն ծրագրավորում քեզ սովորեցնում առաջարկում է, դու գնաս ինչ ծրագրավորման լեզու սովորես, արդեն քո մոտ պատկերացում կլինի, ոնց ինչ որ բան ավտոմատացնել, ոնց համակարգչի մեջ ծրագիր գրել եւ այլն, այսինքն սրանք բաներ են ֆունդամենտալ, որ Թումոն կարող է շատ օգնի սովորելու, հա, եթե մարզերից եք դպրոցներում բանում այդքան մասնագետներ դասատուներ չկան, որ լավ են անում, բա Թումոն է շատ լավ անում է, Թումոն շատ լավ տեղ է դա սովորելու համար։ Իսկ խորհուրդ կտաք կենսաֆիզիկա կամ հենց բուն կենսաբանության գծով գնալ։ Կենսաբանության ֆակուլտետում Երևանի պետական համալսարանի կա կենսաֆիզիկա եւ կենսաինֆորմատիկա մասնագիտացում, կա նաեւ կենսաբանություն, կենսաքիմիա։ Էլի նախընտրության հարց է։ Պիտի մտածեք, մի հատ հասկանաք, դու կամ բուն կենսաբանություն եմ ուզում գնամ կամ կենսաֆիզիկա։ Եթե գիտության գծով գնամ։ Մենակ կենսաբանական համակարգեր ուսումնասիրել, լաբորատորիայում ինչ որ բաներ անելու հետ կապված։ Կենսաինֆորմատիկան շատ ավելի շատ ստացված տվյալները վերամշակելու, ինչ որ բաներ եզրակացնելու, ինչ որ նոր բաներ։ Ես լաբորատորիայի համար եմ ուզում։ Հենց որ լաբորատորիա ավելի շատ կենսաբանության, մոլեկուլային կենսաբանություն պիտի դիմես, կենսաբանության ֆակուլտետ որ գնաս, կամ կենսաքիմիա, հա, սրանցում հենց լաբորատոր մաս կա, որ լաբորատորիայում կարելի աշխատել, ինչ որ բաներ փորձել։ Շնորհակալություն իմ հարցին պատասխանելու համար, ես էլ հարց չունեմ։ Իսկ հիմնականում ծրագրավորում սովորելու համար ավելի շատ ինքնակրթությունն է պետք, թե հենց համալսարանական գիտելիքները։ Նկատի ունեմ ինքնակրթվելով էլ կարող է շատ բան սովորել, թե արդեն համալսարան։ Ես օրինակ համալսարանում ծրագրավորում չեմ սովորել։ Ես ծրագրում սովորել եմ ինքս ինձ տանը ու շատ մարդիկ էլ տանն են սովորել համալսարանը ծրագրում սովորեցնում է, բայց մինչև դու ինքնուրույն ինքդ քեզ մի հատ ծրագրավորես մի բան, մի հատ խնդիր լուծես, մի բան ինքդ քեզ փորձես, զբաղվես, չի գնա առաջ, այսինքն քո առանձին մտածելակերպը ծրագրավորման մասին, ալգորիթմական, ոնց ինչ որ բան ավտոմատացնես, սա ինքնուրույն է գալու, էլի, դա պիտի փորձես դու ինքդ քեզ։ Դու պիտի անես, զբաղվես, ոնց որ հոբբի պես, որ մի քիչ անես, հոբբի պես է դառնալ, ասենք ոնց սիգունը տունես գալի, ասում ես լավ, մտքում բացեմ խաղ խաղամ, չէ, ասենք, չի, այս մի հատ խաղը լավն է, այս մի հատ խաղ։
Նույնը ծրագրավորումն է ինչ որ պայից դառնում, երբ որ դու զգում ես, էլի, դա ասենք մի երկու հատ խնդիր ես լուծում, դառնում ազատն է, ոնց ասենք, սուդոկու ես լուծում, ուզում ես ավելի դժվար լուծես, այս մեծ անեմ, այս մյուսը, հա։ Նույնն էլ ծրագրավորումն է, դու ասենք ինչ որ բան համասարանը տվեց, ասում ես, այս ծրագրավորման լեզուն կա, այս բանը կամ թումը, դու գալիս ես տուն, պրպտում ես, գտնում ես խնդիր, փորձում ես լուծել, լուծում ես, այս լուծուցիկ ավելի դժվար է, ասենց ոնց որ խաղային ազատն է դա, դու sense motivացիա ես ունենում անում ես էլ ու ինչքան ինքնուրույն շատ բան անես այդքան փորձը ու հնարավորությունները շատանան մտածելակերպը ճկուն կդառնա սա կոմբինացիան է թե ինքնուց կարելի է թե համասարանի հետ հա Իսկ որ կայքերից կամ YouTube-յան որ ալիքներից խորտ կտակ օգտվել ծրագրավորում սովորելու համար Ես կարող եմ իր հարցին պատասխանել փորձի Մեկը երկուսն էլ հայ են, իմ իմացածները, մեկը Մեշչյանը, ինքը JavaScript-ը սովորացնում։ Ինչա՞։ JavaScript-ը սովորացնում ինքը։ Մեշչյան։ Ռուբեն Մեշչյան։ Մյուսն էլ Սամ Հայրապետյան, կարծեմ։ Ինքն էլ բան HTML, CSS այդ լեզու չի, բայց դե ծրագրավորում սովորելը մի շատ լայն հարց է, այսինքն ծրագրավորման հարյուրավոր լեզուներ կան կախված է թե դու ինչ նպատակով ես սովորում ծրագրով կենսաինֆորմատիկայի համար եթե ծրագրավորում պիտի սովորես շատ ավելի լավ կլինի սովորել Python կամ R ծրագրավորման լեզու այլ ոչ թե JavaScript հա իսկ մեկ այլ բանի համար մեկ այլ բան է պետք Ընդհանրապես ինչ որ ծրագրավորման լեզու իմանալու տիրապետելը քեզ շատ կօգնի այլ ծրագրավորման լեզուներ սովորելու համար։ Ինչ որ տեղից դու կարող ես սկսել YouTube-ում, տես դիքը կա, եթե բանա, եթե ուզում ես ծրագրավորում սովորես ու գիտես անգլերեն, շատ լավ պլատֆորմներ են, coursera.org, այս ուղարկեմ, edx.org, սրանք ես ուզում եք chat-ով գրեմ, ուղարկեմ։ Անի մի հատ գրեք։ Հեսա ես կգրեմ, դուք ուզում եք խոսեք Ես սա կգրեմ կուղարկեմ լինքերով։ Հա, ուրեմն կա Coursera նայեք, տեսեք edx.org coursera.com թե .org չեմ հիշում, հա։ Այս սրանք on-line սովորելու պլատֆորմներ են, որտեղ լիքը դասընթացներ կարող եք գտնել։ Մարդիկ արտասահմանյան համալսարանից պրոֆեսորները խոսում են, խնդիրներ են տալիս, վիդեո դասեր են, նյութեր են լիքը։ Անվճար են սրանք։ Շատերը անվճար են, այո, միանշանակ անվճար։ Տեսեք, կա stepic.org, այս ռուսական պլատֆորմա։ Եթե անգլերենից այս պայդրությամբ այդքան լավ չեք, կարող եք այս stepic-ից օգտվել Էլի շատ բան լիքը լավ դասընթացներ կան այնտեղ, որոնք կարելի է բան անել։ Իսկ խորտ կտակ ավելի շատ դառնալ վեբ ծրագրավորող, թե արհեստական բանականությամբ կամ ռոբոտաշինությամբ զբաղվել։ Թե ըստ նախասիրության պետք է կախված։ Իմ անձնական կարծիքով վեբ ծրագրավորող շատ կա, այդ հեշտ ճանապարհն է։ Ռոբոտաշինություն, արհեստական բանականություն իմ համար ավելի հետաքրքիր ճյուղեր են։ Կենսաինֆորմատիկան вообще հետաքրքիր ճյուղ է։ Եթե ինձ հարցնեք։ Իսկ հետագայում, եթե մենք ընտրենք հենց բիոինֆորմատիկա ճյուղը, ո՞նց կարանք ձեր հետ կապվենք, եթե ինչ-որ հարց ունենանք։ Իմ մեյլը կա, այդ ձեր դպրոցի կազմակերպիչներին եթե ասեք Իմ մեյլը կփոխանցեն ձեզ կամ ես կարող եմ հենց այստեղով chat-ը ուղարկեմ։ Իսկ կարող եք դեր հեռախոսահամարը տալ։ Ախի չեմ կարող, ահա։ Այս էլ իմ հեռախոսահամարը։ Կարող զանգել, հարցնել ինչ-որ բաներ, եթե ինչ-որ բան հետաքրքրում է։ Խնդրեմ։ Բանը, հա։ Իմ մեյլն էլ կլինի, եթե ձեզ հետաքրքրում է ինչ-որ բաներ փորձել անել կամ ուզում եք հասկանալ որ ուղղությամբ շարունակել ինչ, էլի ես ասացի համալսարաններ, ես այս տարբերակները կա, Սլավոնական համալսարան, կենսաինֆորմատիկա, կենսատեխնոլոգիա, Երևանի պետական համալսարանի կենսաբանության ֆակուլտետ, նաև ամերիկյան համալսարանի, հա, computer science բաժինը կա, որի կենսաինֆորմատիկա ճյուղը կարող եք ընտրել, բայց նաև կարող եք
Մեր հետ կապ հաստատել, մենք ձեզ օգնենք բանի համար, ինչ որ բաներ կենսային ինֆորմատիկայում փորձելու համար, կամավորություն անելու, ինչ որ բաներ սովորելու համար, հա, մենք միշտ բաց ենք այդ առումով։ Այդպես է։ Իսկ դուք այդ պարապմունքները անցկացնում եք անհատական կամ խմբով։ Մենք հիմա օրինակ ամառային դպրոց ենք անցկացնում, 17 ուսանող ունենք, որոնք բակալավրն են ավարտել, մագիստրատուրան, չգիտեմ, նոր սկսել են համալսարանը սովորել, մենք ընդունելություն էինք բանարել ու դիմողներ եղան, հարցազրույցով անցան, հիմա մենք իրանք սովորեցնում ենք կենսային ինֆորմատիկա, որպեսզի իրանք հետագայում շարունակեն կամ չուզենան չշարունակեն, տեսնենք ոնց կուզենան իրանք։ Մենք սենց կազմակերպում ենք երբեմն, միգուցե դպրոցականների համար ամառային դպրոց էլ ունենանք կամ այսպես մի բան աշնանը կամ գարնանը, եթե լինի էլի կտեղեկացնեմ, կփոխանցեմ ձեր այդ բանի կազմակերպիչների միջոցառման, լավ։ Երեխեք, մեր ժամանակը կարծես պրծավ 3:23-ա։ Շատ հաճելի էր։ Նմանապես։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ հարցի համար, լավ եղեք։ Եթե ինչ որ բաներ հետաքրքրի ուզենաք մի բան փորձել կամ հասկանալ որտեղ դիմել, ոնց շարունակել, ինձ կարող եք ասել, ձեզ կօգնեմ։ Անչափ շնորհակալություն։ Շնորհակալություն շատ, տեսություն։ Երեխեք ջան, խնդրում եմ մի րոպե կսպասեք, մի մենք կմնանք։ Այսպես անեմ, դες տեսցին ձեզ։ Տեսություն։ Շնորհակալություն, հաջողություն։ Տեսություն։ Ուսուցիչ չկա, չէ՞։ Գայան է։ Ողջույն բոլորին, ես Սաթենիկն եմ, ես մաթեմատիկայի առարկայական հետազոտողն եմ։ Այսպես մի քանի հարց էի ուզում տալ ծրագրի հետ կապված ու առհասարակ ձեզնից էլ բաներ լսեի։ Կարող եք մի հատ ձեռք բարձրացնել բոլոր նրանք, ովքեր այդ STEM ուղղություններով են մտածում շարունակել իրենց մասնագիտությունը, բան։ STEM-ը եթե չգիտեք, բացվում է science, գիտություն, տեխնոլոգիա, ինժեներիա ու մաթեմատիկա։ Ասենք բժշկությունն էլ, ծրագրավորումն էլ բոլորը դրա մեջ են մտնում։ Շատ լավ։ Ուզում էի հարց տալ, տեսնել գիտսերնդում ոնց որ ինչն էր տարբերվում մյուս բոլոր դասերից ձեր համար, ասենք դպրոցում անցած դասերից։ Կարող եք բոլոր ձեռքերը իջացնել, ովքեր ուզում են խոսեն, նոր ձեռք բարձրացնեն։ Աննա, լսում ենք։ Ճիշտն ասած, այս ձեր դասերն իմ համար ավելի արդյունավետ էին, օգտակար էին նաև, որովհետև այստեղ շատ մրցակիցներ ունեի։ Ասենք դասարանում այն ինչը կարելի ասել մենակ ես գիտեի, ստեղ գիտեին բոլորը, նույնիսկ ինձնից ավելի լավ, ու դա էլ նրանք ինձ ավելի օգուտ էր, որովհետև ես ձգտում էի մրցակցել նրանց հետ ու ավելի շատ էի սովորում, քան ասենք դպրոցում։ Ինչ որ ոգևորող բան կար այստեղ, դրա համար ավելի արդյունավետ էր։ Շատ լավ։ Մարիամ։ Օրինակ իմ համար այս գիտսերնդում ավելի շատ լավ էր բացատրվում, քան դպրոցում, ու սա դասատուները ավելի բարեհամբույր են, ինչը իմ համար կարևոր է, իմ համար դասատուների հետ նորմալ խոսելը բանը ինձ շատ էր ոգևորում, ու դրա համար էլ ստեղ ավելի լավ է, քան դպրոցում։ Շատ լավ, շնորհակալություն։ Իդեպ կարող եք արխային վատ բաներն էլ ասել։ Չէ, պետք է վատ բան լինի։ Երեք չի բացենք մի հատ էլ քաջալերում եմ, որ լսեմ։ Գոր լսում եմ։ Դե ինչ կարամ առանձնացնեմ այս գիտսերնդում, որ դուրս շատ եկավ, այդ այն էր, որ շատ կազմակերպված էր աշխատանքը կատարվում, ու այն, որ ասենք դպրոցում էլ այդքան շատ ինֆորմացիա դու չես կարող կլանես, ինչ այս
մի շաբաթվա ընթացքում ես կլանում, խոսքի նույն ֆիզիկայի դասերը շատ ավելի հարմար ու ավելի լավ ձևով էին բացատրվում ու ավելի լավ էր ներկայացված, քան խոսքի դպրոցում, ու երևի հիմնականում այդ կարամ ասեմ։ Շնորհակալություն, Նանե։ Ես արդեն երկրորդ տարին եմ մասնակցում եմ գիտսերունդ ճամբարին ու ինձ ոգևորող sense բաներից մեկը, որ ես անդադ ձգտում եմ ինչ-որ բան նոր սովորեմ, այդ խմբային աշխատանքներն է, որովհետև դպրոցում ենք ամեն մեկս մեր համար գլուխներս կախ աշխատում ենք, իստեղ քննարկման ընթացքում դու ավելի նոր բաներ ես սովորում խմբի անդամներից հետ։ Շատ լավ։ Հասմիկ։ Ես ճիշտն ասած այսօր առաջին անգամ էի մասնակցում այս կարելի ասել ծրագրին, բայց շատ գոհ էի, որովհետև համ ուսուցիչներն էին լավը, համ դասապրոցեսի այդ անցկացման ձևն էր լավը, ուղղակի միակ մինուսը այն էր, որ երբ որ խմբերը կազմում էինք, ժամանակը ավելի քիչ էր, այսինքն ինչ որ մի նյութ սովորելու համար ժամանակը սուղ էր, ավելի լավ յուրացնելու համար կարելի էր ավելի շատացնել ժամանակը, որպեսզի ավելի լավ պատրաստվեինք։ Շատ լավ, շնորհակալություն։ Նարե։ Ես ընդհանրապես սիրում եմ ավելի շատ հումանիտար առարկաները, բայց այս ճամբարից հետո ես սկսեցի մաթեմատիկան ավելի շատ սիրել։ Հետո ֆիզիկան էլ իմ համար շատ հետաքրքիր դարձավ ու խմբային աշխատանքները հավեսային է, որ եթե դու նույնիսկ չհասկանաս, քո ընկերով արդեն հասկացել է, ինքն էլ քեզ կօգնի ու բարձր։ Հա, շատ լավ, շնորհակալություն, Ժաննա։ Իմ համար էլ էլի կազմակերպված էր, որ եթե ինչ-որ մեկի մոտ չէր ստացվում, կամ օգնականներն էին օգնում, կամ երեխաները ինքը փորձում էին օգնել, ու իսկ դասերի հետ կապված ավելի շատ դուր եկավ ինձ, որ վերջում խոսում էին, ոնց որ շատ խոսում էին ու բացատրում էին, այսինքն այս վերջին գիտությունների հետ կապված այդ դասերը, մասնագիտական կողմնորոշման դասերը։ Դա։ Շատ լավ, Արնո։ Ինձ դուր եկավ կազմակերպվածությունը, որ ժամանակ մեջ շատ լավ էին ամեն ինչ, օրինակ այստեղ մի ժամը, մի 45 րոպե, դպրոցի մի 45 րոպեից մի քանի անգամ ավելի էֆեկտիվ էր ու ավելի շատ բան սովորեցի։ Շատ լավ։ Շնորհակալություն, Ստելա։ Մի բան էլ ավելացնեմ ես։ Հա, Սամարյան։ Ես այսքան ժամանակ դպրոցում 3-4 տարի ֆիզիկա եմ անցնում ու ֆիզիկան ես տանել չէի կարողանում այդ առարկան, իսկ այս գիտսերնդի շնորհիվ արդեն սեր առաջացավ մոտս այդ ֆիզիկայից։ Շատ լավ։ Ստելա, լսում ենք։ Ես շատ շնորհակալ եմ, քանի որ ես համոզված եմ, որ եթե ես չհաճախեի այս ճամբարին, գիտելիքները մնալու էի ու ես ինձ մոռանայի, եւ ձեր շնորհիվ ես կարողացա վերհիշել իմ անցածը, ինչպես նաեւ sense ավելի էֆեկտիվ է արդեն նկարները իմ աչքի առաջը ավելի հարմար է տեսվում եւ դասը յուրացվում։ Ես մենակ ցավում եմ նրա համար, որ չկարողացա հաճախել ճամբար։ Օնլայն ոչ էլի, համաճարակի պատճառով։ Հա, շատ լավ։ Ռիմա։ Ինձ ամենաշատը այս ամբողջ դասընթացների ու կազմակերպության մեջ դուր եկավ վերջին դասերը, չնայած մնացածներն են շատ լավը, շատ հետաքրքիր, բայց ամենայուրահատուկը իմ համար այս մասնագիտական կողմնորոշման դասերն էին, ինչի, որովհետև մեզ դպրոցում երբեք մասնագիտական կողմնորոշման առումով ոչ մի դաս, ես հեսա շուտով կլինի 9 տարի, որ դպրոցում սովորում եմ, չի եղել, օրինակ մենք հիմա այն փուլում ենք գտնվում կյանքի, որ շատ կարևոր որոշումներից մեկն է, ամենակարևոր մասնագիտական կողմնորոշումը հետագա կյանքի կառուցման համար ու ես մարդ եմ, որ մինչև հիմա մտածում եմ հումանիտար գծով գնալու մասին, որովհետև էդի մոտ ավելի շատ է զարգացած ու այսքան տարիների ընթացքում եմ ավելի շատ ուսումնասիրել այդ գրքերը,
տեղեկություններ եւ այլն, բայց այս դասընթացների շնորհիվ հասկացա, որ չէ, պետք չի գնալ այդ ուղղությամբ, որովհետեւ հիմա այս լրիվ ուրիշ դարը դրանով զբաղվել են շատ մարդիկ, տարիներ շարունակ ու հիմա պետքա փոխվել, պետքա ուրիշ մտածելակերպի մարդ դառնալ ու մենակ այս գիտելիքի վերջին դասընթացների շնորհիվ։ Շատ լավ, շնորհակալություն, Արտակ։ Ինձ ամենից շատ դուր եկավ այս մեկ շաբաթվա ընթացքում ֆիզիկայի դասընթացները հիմնականում շատ սիրեցի այդ դասերը, հետաքրքիր էր անցնում, ժամանակը հենց այնպես չէինք օգտագործում։ Ձայնդ գնաց, մի քիչ միկրոֆոնին մոտեցի։ Այո, մասնագիտական կողմնորոշման այդ դասընթացներն էին հետաքրքիր։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ բոլորիդ։ Ուզում էի մի բան ասել, ես ձեզ chat-ով էլի երկու բան ուղարկեցի, այդ W3 Schools-ը եւ Solo Learn-ը։ Solo Learn-ը նույնիսկ շատ լավ ծրագիր ունի հեռախոսների համար։ Իրանք եթե Duolingo-ին ծանոթ եք, մոտավորապես այդ principle-ով են աշխատում, ամենատարական բաները ծրագրավորում սովորելու համար են, էլի անվճար են ու հեշտ հասանելի։ Ձեզ ուզում եմ, հա, այդ Coursera-ի հետ կապված մեկը հարցրեցիք անվճար է թե չէ։ Այստեղ տեսեք Coursera-ն էլ edX-ն էլ, տեսեք, օրինակ այստեղ այս edX-ում մի հատ այս կարող եք գրել ձեզ մոտ CS50 Introduction to Computer Science, այս երևի on-line հասանելի ամենալավ կուրսերից է, որ կարող եք սովորել ծրագրավորման են տարական բաները սովորելու համար, ինքը Harvard-ի համալսարանի դասախոս է դասավանդում ու ինքը անվճար է, այս Coursera-ն եւ edX-ը երբ որ գրանցվում եք, օրինակ ինչ որ դաս նայենք, հա, չգիտեմ, programming։ Օրինակ MATLAB programming, երբ որ տալիս եք enroll for free, չեմ վերքան։ Ինքը այնտեղ երկու հնարավորություն է ցույց տալու, ես հիմա լոգին եղած չեմ։ Երկու հնարավորությունից մեկն է, որ սերտիֆիկատով դա է գումարով։ Մյուսը կա audit for free, sense բերում է։ Այդ free-ն կսեղմեք ու ինքը լրիվ անվճար կուրսեր էլի կան այստեղ, որ իրոք շատ օգտակար կլինեն ձեզ։ Այս մեկը խորհուրդ եմ տալիս, ինքը շատ շատերը կան։ Հա, ու շատերդ հարցնում էիք, օրինակ, պարտադիր է, որ հենց Սարանում սովորեք ծրագրավորում, այս կողմեն կողմ, մի բան ասեմ, ես չգիտեմ դուք քանի ծրագրավորողի գիտեք, բայց ծրագրավորողների հիմիկված ծրագրավորողների մեծամասնությունը նույնիսկ ծրագրավորումը չի անում այն լեզուներով, որոնք որ սովորել է համալսարանում։ Համալսարանը լավ այն տարական բաները տալու համար, բայց դուք արդեն համալսարանի երկրորդ կուրսից, եթե չասեմ նույնիսկ ավելի շուտ, պետք է ինքնուրույն մտնեք այդ տարբեր սֆերաներ ու ինքնուրույն ուսումնասիրեք այդ ամբողջը։ Ծրագրավորումն այնց բան է, որ ամեն շաբաթը մեկ մի տեխնոլոգիա փոխվում է։ Մի բան նորություն է լինում։ Ու այդ ոչ միայն ծրագրավորման մեջ է, ընդհանուր ինժեներիայի, գիտությունների, բժշկության, դուք չեք կարող մի բան սովորեք մի դաս ու համարեք, որ դրա մասնագետն եք, վերջ։ Այդ նրանից է, որ պետք է անընդհատ կարդաք, սովորեք։ Դրա համար շատ խորհուրդ եմ տալիս, որ անգլերենից չվախենաք, եթե կան ձեր մեջ, որ անգլերենից լավ չեն։ Հիմա այս ձեր այն տարիքն է, որ կարող եք դնել ու սովորել ինքնուրույն։ Ես կարող եմ խորհուրդ տալ, Իսկ ինչ գրքեր խորհուրդ կտաք կարդալ ծրագրավորման համար հենց սկսնակներին։ Հասմիկ ջան, այնքան շատ կան։ Ասեմ, ոչ մի բան չեմ կարող կոնկրետ խորհուրդ տալ, պետք է գրես, օրինակ, չգիտեմ, օրինակ ծրագրավորում ես ուզում սովորես, programming for beginners book։ Ու տեսնում ես, որը կարող ես on-line գտնել այս սրանցից։ Լավ սայթ անվճար բաների համար Z library-ը կոչվում, մեջը լիքը անվճար գրքեր կան, որ կարող եք ներբեռնել, նույնիսկ, ասեմ, եթե նույնիսկ այստեղ books մտնում եք, այստեղ գրում եք վերնագիրը, ինքը անվճար լիքը գրքեր կան, էլի,
Կարծեմ ամեն օր 5 գիգ կամ մաքսիմումը կարող եք ներբեռնել այնտեղից։ Ինչ խորհուրդ կտամ, որ կապ չունի անգլերենից ինչ մակարդակի վրա եք, ձեր վրա աշխատեք, չեք պատկերացնի ինչքան շատ նյութ կա ինտերնետում ու ինչքան կարևոր է լինելու այդ հետո, որովհետև եթե սպասեք 5 տարի հետո, ասեք դե լավ 5 տարի հետո գնում կսովորեմ, տենց չի լինի, պարապելով էլ այդքան չեք սովորի, ինչքան որ ինքնուրույն բացեք, կարդաք։ Պարտադիր չի որ անգլերեն 100%-ով լավ խոսեք, բայց գոնե ձեր մասնագիտական այն ուղղությունները, որոնք որ դուք ուզում եք ուսումնասիրեք, այդ ուղղությունների մասին հոդվածներ կարդացեք, գրքեր կարդացեք, նույնիսկ պարտադիր չի գրքերի ամբողջ բաժինները կարդաք, պատկերացնում եք, չէ՞։ Իսկ ձեր կարծիքով ծրագրավորման որոշ ոլորտներ մի քանի տարի հետո կավտոմատացվեն, թե էլի կմնան ծրագրավորողների հույսին։ Տես, եթե դու ծրագրավորումը ու կոդ գրողը տարբեր բաներ են, այդ պատկերացնում ենք բոլորս։ Կոդ գրելը շատ հեշտ բան է իրանից ներկայացնում։ Ծրագրավորումը արդեն այդ ամբողջ այդ տեխնոլոգիաները ուսումնասիրելու, այդ տեխնոլոգիաները գրելու, այդ ոնց որ երբ որ դուք տեսնում եք այս edge-ը ունի front-end ու back-end։ Front-end-ը այն է, ինչ որ դուք տեսնում եք, back-end-ը այն ամբողջ գործողությունները, ինչ որ տակից կատարվում են, օրինակ, երբ որ միտեղ սեղմում եք, բացվում է ուրիշ պատուհան, այդ ամբողջը։ Եթե դուք դառնաք front-end, ոնց որ զուտ այդ կոդ գրելու մասը, front-end-ի մեջ էլ շատ հետաքրքիր բաներ կան, օրինակ UI UX-ը էլի ավտոմատացված չի, հիմա շատ տարածված բան է դիզայներական, շատ Հայաստանում էլ 1-2 երևի մասնագետ կա նորմալ, բայց եթե դուք գնաք այդ կոդ գրելու ուղղությամբ, օրինակ սովորեք միայն HTML ու գնաք միայն HTML-ով մի հատ ծրագիր կոդ գրեք ու ինչ-որ բան ստանաք, ձեր գործը մի օր կավտոմատանա։ Եթե դուք մտնեք ծրագրավորում, սովորեք Python օրինակ, ու այդ Python-ով գրեք այդ տակ այդ back-end գործողությունները ու ամեն օր ձեր վրա աշխատեք, ինչու՞ չէ, ասենք մի օր ուրիշ առաջարկ ստանաք ուրիշ լեզվով, թեկուզ։ Ասեք լավ, գնամ այդ մեկը փորձեմ, գնամ այն մյուսը փորձեմ, ձեր գործը կյանքում ոչ մի մեքենա չի ավտոմատացնի։ Այդ տենց կարող եմ պատասխանել։ Իսկ մի հատ էլ հարց, դա նորմալ է երկու ծրագրավորման լեզու զուգահեռ ես ուսումնասիրում։ Շատ նորմալ է, եթե ծրագրավորման ոչ միայն զուգահեռ ես ուսումնասիրում երկու լեզու, այլ նաև շատ լեզուներ ես ուսումնասիրում։ Այսպես ասեմ, իմ քույրիկը օրինակ հենց ինքը iOS ծրագրավորող է, այսինքն iPhone-ների համար ծրագրեր է գրում, բայց ինքը նաև գիտի կողքից եւս մի 10 ծրագրավորման լեզու ու զուգահեռ անում է նաև ուրիշ աշխատանքներ։ Ու ինչով է այդ լավ ծրագրավորման լեզուն էսպես է, մեկը սովորում ես, մյուսը պետք է սովորես արդեն։ Մենակ մեկով այդ կոդ գրելու բանն է ստացվում, որ կոդ գրող ես լինում, իսկ երբ որ սկսում ես մեկից ավելը ուսումնասիրել, նույնիսկ միաժամանակ, դու հասկանում ես այդ ամբողջը ինչպես է աշխատում ավելի խորքային իմաստով, շատ ավելի լավ է ստացվում։ Այսինքն հիմնականում բարդ լեզուները պետք է սովորենք, որ հետո հեշտերը ավտոմատացվեն։ Բարդ ու հեշտ էլի տենց բան չկա, կան ծրագրավորման լեզուներ, որոնք ավելի մոտ են խոսակցական անգլերենին, օրինակ Python-ը, ինքը ավելի հեշտ է, երբ որ նայում ես։ Կան ծրագրավորման լեզուներ, օրինակ assembler-ը, որը ավելի մեքենայական լեզվով է, ավելի կոդավորված է ու ավելի բարդ է առաջին հայացքից սովորելու համար։ Իսկ խորհուրդ կտաք սկսել HTML, CSS-ով, թե Scratch-ով։ Python-ով, Python սովորեք։ Հա, այդ ծրագրավորողներին էլի խորհուրդ տամ։ Տեսեք, C++, C# էլի օգտագործվող լեզուներ են։ Python-ը իմ համար անձամբ շատ ավելի հեշտ է եղել, ոնց որ այդ սինտաքսը, թե ինչ կոդերով են, ինչ ձևով են գրվում, դրանք սովորելը։ Բայց բնականաբար Python-ը ուսումնասիրենք։ Եթե նոր ենք սովորում։ Python-ով կարող ես սկսել, հա։ Ասում եմ, դու պատկերացրու, որ դու ոչ թե ծրագրավորման լեզու ես սովորում, այլ ծրագրավորում։ Ես նույնիսկ խորհուրդ կտամ ոչ թե Python-ով սկսել հենց, այլ ալգորիթմներով։ Հենց ինտերնետում, YouTube-ում մանարի տես ինչ ծրագրավորման ալգորիթմներ, ինչ սորտավորման ալգորիթմներ։ Օրինակ ունես 10 թիվ։ Այդ 10 թվից ոնց այդ 10 թիվը ոնց շարես, փոքրից մեծ
հաջորդականությամբ ալգորիթմներով։ Օրինակ այն բլոկ սխեմաները գիտեք ինչ են։ Չէ։ Բա ինֆորմատիկայից չեք անցել։ Այն որ գնում եք օրինակ սկիզբ, այսքան թիվ ունենք, հետո եթե այսպես է լինում, այս ճյուղով են գնում, եթե այն մյուս կողմն է գնում, այն մյուս ճյուղով։ 9-րդ դասարանում են անցնում։ Եթե դուք սենց բաները, եթե դուք ալգորիթմական ձեր հետ, այս սենց մասին եմ ասում, հա։ Եթե դուք այսրանք բարդ տիրապետեք, պատկերացնեք այդ ալգորիթմները ոնց են աշխատում, ձեր համար այդ ամբողջը ծրագիր դարձնելու համար պահանջվելու է 2 օր նստել չարչարվել։ Թումոյի տեղը միացած բան կար, որ պետքա ոնց որ ինքը ծրագրավորման հենց դասեր, ժամանակ ասում էր ոնց կա turn, չգիտեմ, left կամ right, այս կողմ թեքի կամ այն կողմ թեքի, ու դու տենց պետքա մի հատ մարդու կեր, ոնց որ ու ճանապարհեր, ու տենց պետքա հասնեիր մինչև վերջնակետին, ոնց որ համատեղ պետքա դու մտածեիր որը դնես, ու դու ոնց որ բան էիր հավաքում, էլի, ծրագրավորման հետ կապ ունեցող, գիտեմ։ Տեսեք, Scratch-ը մեկը ասեցիք, ինքը այսպես ծրագիր է, չգիտեմ, չի բացում մոտս, ինքը որ բացեք մի քիչ բզբզացեք, այստեղ create սխվեք, ու ինքը հնարավորություն է տալու այդ նույն ալգորիթմական գործողություններով, ոնց որ այդ աղվեսիկը, չգիտեմ, շարժվի, ինչ որ խաղեր գրեք։ Իքը մարդկանց հետաքրքիր խաղեր է գրում այսյանով։ Կարող եք ուսումնասիրել ու հասկանալ այդ գործողությունները ոնց են կատարվում։ Ինժեներների համար, ահա, լսում եմ։ Մեզ արմատում հենց Scratch ցենք։ Ինչ։ Արմատում հենց Scratch ցենք սկսում։ Հա, ինքը որպես սկիզբ շատ լավ է։ Ումն են ռոբոտաշինությունը Scratch-ով։ Եթե մի քիչ ավելի խորը ուզում եք ասենք օրինակ ինժեներիայի մեջ ինչ որ բաներ անեք, չգիտեմ, Arduino-ին ծանոթացնեք, չէ՞։ Ահա։ Այստեղ ինչ է ինքը իրանից ներկայացնում, տեսեք, այստեղ տարբեր հնարավորություններ կան, որ ձայներ հանի, ինչ որ բան անի։ Օրինակ, when այս ինչը clicked, այս ինչն արա, հետո այն ինչն է, այստեղ control sensor-ներ, այս բաներ կա, որ եթե դնեք ուսումնասիրեք, այսպես ոնց որ իրար հետևից ծրագիր եք էլի հավաքում։ Ես տենց մի հատ բան հավաքել եմ։ Ու կա Այսինքն քայլելով ցույց են տալիս։ Հայրի ոնց որ դու քայլերն ես իրան շարում ես, որ հետո ինքը քայլերը շարում ես, թե ինչ ասի օրինակ։ Այդ ծրագրավորումից ամենաբեյսիկ բաներն է, այստեղ Tinkercad կա, որը որ ովքեր որ ուզում են ինժեներիայով հետաքրքրվեն, կարող են սրանով մի քիչ բզբզալ, այստեղ կարող ես board դնել, լարերով իրար միացնել, չգիտեմ, կարող եք ձեր մոտ գրել։ Այսինքն այս ինժեներիայի խաղապարը նրանում է, որ էլի ինչ որ խաղերի նման բաներ պիտի ստեղծենք։ Չէ։ Տես, մասածն է նա, որ տես, եթե օրինակ ուզում ես ծրագրավորման սկիզբը սկսես ու ալգորիթմների հետ սովորես, ալգորիթմական մտածողություն սովորես բան, կարող ես այս Scratch-ով սկսել։ Առհասարակ դու չես կարող ոնց որ ինժեներ լինել, ծրագրավորող լինել, եթե դու չես հասկանում այդ ալգորիթմները ոնց են աշխատում։ Էլի եմ ասում, կարևորը այնա թե դուք հասկանաք, թե ծրագիրը ոնց է աշխատում, թե ոնց կարելի է ինչ որ նոր օրինակով ասեցի, օրինակ ունենք 20 թիվ, 1, 2, 8, 40, հետո 7, ոնց կարելի է այդ թվերը օրինակ շարել աճման կարգով։ Այդ օրինակը, որը որ երբ որ գնում ես համալսարան, առաջին խնդիրներից է, որ քեզ տալիս են։ Ու քեզ չեն պահանջում, որ դա ծրագրի տեսքով գրես։ Քեզ պահանջում են, որ դրա ալգորիթմն ներկայացնես, թե ոնց պետք է լինի։ Իսկ որտեղից կարող ենք հենց ալգորիթմները 0-ից սկսել սովորել։ Թե դրա համար ինչ որ հատուկ բան պետք չի։ Ուրեմն ոչ մի հատուկ բան պետք չի, դու կարող ես կամ ման գալ։ Ես մի հատ բան ասեմ։ Հա, իհարկե։ Բանը մեր դպրոցական դասագրքերը կան, բացի 9-րդ դասարանի ինֆորմատիկայի դեպքի առաջին մասի վերջին թեմաներն են։ Տեսեք, կարող եք երեխեք ջան ուսումնասիրել։ Եթե այդտեղից դուրս գրքեր եք ուզում, էլի գրում եք ինտերնետով բերում է։
Եթե գիրք կարդալ չեք սիրում, YouTube-ով եք ման գալիս։ Իմ ոնց որ ցանկություններն ա ու ձեզ ինչ եմ ասում, որ մի սպասեք, որ ձեզ համալսարանում կամ դպրոցում տալու են գիտելիքը, որը որ դուք կարողանալ եք լավ գործ գտնել ու ձեր ուզած մասնագիտությամբ աշխատել։ Ձեզ դպրոցում տալու են սովորական բաները, որոնք որ պետք են, որ դուք այս ամբողջը ուսումնասիրեք, հասկանաք։ Քանի կարող եք, քանի ձեր ժամանակը կա, ժամանակ ունեք, դեռ չեք աշխատում, չգիտեմ, դրեք ուսումնասիրեք։ Ու ես գրքերը պարտադիր չի, որ դուք գրքի բացում եք կամ YouTube-ի վիդեոն բացում եք, YouTube-ի վիդեոն որ բացում եք, այնտեղ կարող եք սեղմել, որ տակը բառերով գրի։ Նույնիսկ եթե ամբողջական չեք հասկանում, փորձեք, եթե տեսնում եք մի բառը շատ է կրկնվում, այդ բառը մանեկեք, տեսեք, ինչ է այդ բառը նշանակում։ Ու այդպես շարունակեք, մի վախեցեք, որ սկզբում չեք հասկանում։ Այդ ամիսների աշխատանք է ու բոլորս այդ դրա միջով անցել ենք։ Ես էլ դպրոցում եմ սովորացրի անգլերեն, ինքնուրույն նստել, այնքան կարդացել, վիդեոներ նայել, բան, TED-եր կան, կոչվում են TED։ Այդ անգլերենի հետ կապված էի ուզում բան հարցնել, որ այն ժամանակ դուք ուզում եք ասեիք ինչ-որ բան, ու կիսատ ունես։ Ոնց անգլերենն է լավացնել։ Հա, ես օրինակ YouTube-ով այս TEDx-եր ու TED Talk-երը լսելով եմ լավացել։ Այդ անկեղծ եմ էլի ասում։ Այդ դրանք լսում ես, մոտդ նշումներ ես անում, հետո փորձում ես սկսել պատմել, եթե ուզում եք խոսակցական անգլերեն լավացնել։ Եթե ուզում եք մասնագիտականը ավելացնել, այդ չգիտեմ, այս TED Talks-ը տարբեր մարդիկ են, տարբեր բաներով, իրանք պատմում են, օրինակ how to get your brain to focus, ինչպես անել, որ ուղեղս ֆոկուս բռնի։ Կամ everything happens for a reason, ամեն ինչ որ փիլիսոփայական բաներ կան, ավելի հետաքրքիր բաներ կան, այստեղ ու այնքան շատ նյութ կա, որ դուք կարող եք այդքան դնել, նայել, ուսումնասիրել ու գտնել։ Տեսեք, 169,000 հատ վիդեո կա այս կայքում, այնտեղ եթե մտնեք։ Կներեք անգլերեն լավացնելու պահով կարամ մի բան ավելացնեմ։ Հա, ասեք։ Անգլերեն լավացնելու համար բանել կարող անեք զուտ լսողականով, կարող ես դու այդ լավացնես, մեկ էլ շփվելով ընդհանրապես, ասենք զուտ Ամերիկա անգլերենի ինչ որ անգլերենը գրող մարդու հետ, զուտ դու իր հետ խոսում կապ չունի դու հասկանում ես թե չէ, զուտ քաղաքականչը սովորում է դրան ու մենակ դրանով դու շատ արագ, շատ հեշտ բարձրացնում ես մակարդակը։ Զուտ այդ մի փոքր բանով։ Ամեն անգլերեն ֆիլմեր, գրքեր կարդալուց։ Գրքեր կամ խոսքի BBC-ի բանը բացում ես, նորությունները անգլերենով ես կարդում, ոչ թե ռուսերենով կամ հայերենով։ Հա, ու էլի ասեմ, եթե ինչ-որ չլսվեց, դուք որ բացեք այս սայթերը, նույնիսկ ես նենց չի, որ ամբողջ նախադասությունը հասկանում ես։ Չէ, բայց երբ որ զգում եք ինչ-որ բառեր կրկնվում են, 1-2 անգամ դուք այդ գործողություն անեք, կզգաք, թե որ բառերն են կրկնվում, որ մասը հասկանալի է, որ մասը հասկանալի չի, այս մասը ոնց հասկանամ։ Այդ ամբողջը անգլերենի հետ կապված։ Սուտ է, եթե ասեմ, որ կինոներ, չգիտեմ, նայելով լրիվ սովորում եք, չէ, կինոներն էլ ձև ունեն նայելու, այլ այդ նույն պրինցիպով։ Իսկ տետրով նստում նայում ես, տեսնես ինչ բառեր ես լսում, ոնց են այդ բառերն օգտագործվում։ Բայց եթե դուք ուզում եք արդեն մասնագիտական անգլերեն անեք, այդ նույն ձեր ինչը որ ձեզ հետաքրքիր է ձեր մասնագիտականի մեջ, օրինակ մոլեկուլային կենսաբանություն, ման եք գալի հենց molecular biology ու այդ վիդեոներն եք նայում։ Ու կտեսնեք 1-2 դուք այդ ուղղությունների մեջ ինչքան շատ բան կարող եք կարդալ ու նայել։ Օրինակ ես Հա, ինչ-որ հարցեր ունեք, ես ժողովի եմ լսում։ Իսկ անգլերենը սովորելու համար խորհուրդ կտաք British-ը սովորել, թե American-ը, որտեղ American-ը ավելի արագ են խոսում, իսկ British-ը ավելի դանդաղ ու հասկանալի, էլի։ Չէ, նախ American ու British-ից բացի կա ավստրալիական, կա ուրիշ, բոլորը էլ անգլերեն են արդյունքում։ Մի կենտրոնացի այդ pronunciation-ի վրա, ուղղակի տես YouTube-ը ինչ բերում է, լսի անընդհատ։ Այդպես կոնկրետ եթե դու կենտրոնանաս հիմա, ես չեմ ասում, թե անգլերենը ոնց լավ սովորեք, խորհուրդ չեմ տալիս այդ իմ խորհուրդներին հետևեն բոլոր նրանք, ովքեր ուզում են անգլերենի մասնագետ լինեն։ Ես խորհուրդս այն երեխեքին վերաբերում, ովքեր որ ուզում են իրենց մասնագիտական նյութերը անգլերենով կարողանան կարդալ։
Ես իմ անգլերենը քեյքով եմ սովորում, այդ քեյքի մեջ վիդեոներ են գալիս, որոնք համ անգլերեն են ներքևը գրվում, համ ռուսերեն են գրվում։ Ու տենց ավելի հեշտ է, էլի։ Հա, իրականում մի բան էլ ասեմ, անգլերենի դեպքում, եթե մի քիչ արդեն սովորեք անգլերեն լեզվին, լավ կլինի, որ ոչ թե հենց ռուսերեն կամ հայերեն թարգմանությունը սովորեք, այլ հենց բառերի սինոնիմները, այսինքն Հոմանիշները, հա։ Կամ էլ բացատրությամբ։ Հա, հա։ Իսկ խորհուրդ կտաք անգլերեն վիդեոները հայերեն սուբտայտլներով նայենք, այսինքն սուբտայտլները միացնենք։ Եթե իրոք անգլերենից ոնց որ բան չգիտեք, այո, եթե զգում եք, որ շատ եք տխրում, շատ բաներ կա, որ չեք հասկանում, այո, եթե մի քիչ գլուխ հանում եք, ավելի լավ է ձեզ մի քիչ sense press անեք, թեկուզ բացատրությունը դուք այդ պահին poisk տվեք Google-ով, հայերեն իմացեք, բայց երբ որ դուք տակը զուգահեռ անգլերենին համ լսում եք, համ տեսնում եք, այդ շատ ավելի շատ է ձեր ուղեղը սովորացնում այդ լեզվին։ Դուք համ գրելու ձևն եք հասկանում, համ թե այդ գրելուց հետո ինքը ինչ ձև է արտասանվում։ Հետո մանեք գալի առանձին տեսնում եք, այդ երկար ժամանակ է տանում, բայց ինքը շատ կարևոր է։ Ու հիմա է այն պահը, որ ձեր ուղեղը այդ պատրաստ է այդ ամբողջը անի։ Այնպես որ եթե մի քիչ թուլանում եք այդ անգլերենից, եթե բացում եք գիրք ու այդ ձեզ շատ է վախեցնում, որ ամբողջը անգլերենով է, վայ ոնց եմ անելու, չեմ հասկանում։ Պետք է անեք, որովհետև այդ ամբողջ նյութը, որը որ կա, ոնց ասեմ, տեխնոլոգիաները, գիտությունը օր-օրի փոխվում են։ Հեսա մի րոպեից վերջացնում ենք, այդ ամբողջը անընդհատ փոփոխվում են։ Եթե դուք ու այդ թարգմանությունները այդ ամբողջի շատ ուշ են հասանելի լինելու։ Եթե դուք այդ լեզվին չտիրապետեք, դուք հետ եք ընկնելու այդ ժամանակի այդ զարգացումից։ Կներեք, հա մի հարց տամ։ Եթե օրինակ ինչ-որ բառեր չենք հասկանում, խորհուրդ կտաք օգտվել պիդիվոչիկից, թե անգլերեն հայերեն բառարաններից, այդ բառարաններով օրական 10-ից 20 բառեր սովորել։ Չէ, տենց էլի եմ ասում, ովքեր որ ուզում են անգլերենով հենց շարունակեն, խնդրեմ, եթե ձեզ հարմար է լինում տրանսկրիպցիա տեսնել, հենց բառարանից օգտվելը, խնդրեմ, բայց ես խորհուրդ եմ տալիս հենց ինտերնետով, Google-ով այդ պահին մանեկեք, հենց translator-ով էլ։ Translator-ը նախադասությունները ճիշտ չի թարգմանի, բայց որպես բառի բացատրություն, բնականաբար ձեր թարգմանությունը շատ ավելի արագ ու մատչելի կտա։ Ձեր ժամանակը խնայեք։ Որովհետև ոնց պայմանավորվեցինք, նենց չի ձեր վերջնական նպատակը անգլերեն սովորելն էր, այլ այդ անգլերենով հասկանալը մնացած նյութերը։ Լսում եմ։ Ես արդեն դրա տրանսկրիպցիան ընդհանրապես չեմ օգտագործում անգլերեն սովորելուց։ Հա։ Ինքը ամեն մարդու բան չի, ասում եմ, երբ որ արդեն բանը հասնի նրան, որ ուզում եք դուք հրաշալի անգլերենի տիրապետեք, շատ լավ խոսեք, շատ լավ էսին, հետո հետ կգաք ու այդ տրանսկրիպցիան էլ կնայեք, մնացածն էլ կնայեք, բայց որ ավելի օպտիմալ ստացվի ձեր այդ ժամանակը, դրա համար եմ առաջարկում։ Այսինքն հենց բացատրվող բառի կողքին տրանսկրիպցիաները գրված են, հենց այդպես էլ կարող ենք բառերը ճիշտ կարտալ։ Հա, այդ բառարանի համար եմ ասում։ Բայց խորհուրդ եմ տալիս, մեկը Google Translator-ով, չգիտեմ, արագ թարգմանել ու անցնել առաջ։ Հա, այսինքն ավելի արդյունավետ կլինի հենց Google Translator-ով, քան թե հենց բառարաններով սովորելը։ Ընտրի են ուղղուց բառարաններով ախր հիմա շատ բառեր կան, որոնց որ ժամանակի ընթացքում այդ բառերի բացատրության ձևերը փոխվում են։ Բառարաններից շատերը բնականաբար իրանք գրքային ֆորմատով են ու իրանք այդ հավելյալ նշանակությունները, արդեն լիքը սլենգեր կան, բաներ կան, որոնք որ այդ ձևով էլ չեն օգտագործվում, բայց բառարաններում այդ ձև են մնացել։ Այդ զուտ խորհուրդ է, աշխատեք ավելի օպտիմալ օգտագործել ձեր ժամանակը, որը որ ունեք։ Մենք երևի վերջացնենք, եթե հարցեր ունեք, ես մեյլս գրեմ։ Ինձ չգիտեմ, ցանկացած հարցով կարաք դիմեք, եթե չկարողանամ օգնել, չեմ կարողանա օգնել, եթե կարողանամ օգնել, կօգնեմ։ Ու մի բան էլ ասեմ, հնարավորինս շատ ձեր համայնքներում փորձեք այդ գնալ հանդիպել մասնագետների հետ,
ու ասեմ նաև, որ այս STEM ոլորտում այդ տեխնոլոգիաների կամպանիաներում, ծրագրավորման կամպանիաներում շատ մեծ քանակի մարդիկ կան, ովքեր պատրաստ են անվճար նստեն ձեզ սովորացնեն, ձեզ ոչ թե սովորացնեն, այլ առաջադրանք տան, նյութ տան կարդալու, ասեն թե ինչ ուղղության վրա կենտրոնանաս, լրիվ բացառապես անվճար, իրենք պատրաստ են իրենց ժամանակից հատկացնեն, եթե դուք հետաքրքրված եք, այնպես որ մի ամաչեք հարցնել, մի քաշվեք, անընդհատ լիքը դիմեք։ Ինչքան շատ մարդ ճանաչեք, networking է կոչվում, բայց ինչքան ոլորտներում դուք շատ մարդ ճանաչեք, այնքան ավելի ձեր օգուտը կլինի 5 տարուց։ Ես հիմա բոլորիդ մեյլը ուղարկեմ, Շատ լավ, շնորհակալություն շատ, ես վազեմ արդեն։ Ձեզ շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն, շատ հետաքրքիր էր։ Ձեզ շնորհակալություն։ Հաջողություն։ Ապրեք շատ։ Շատ տեսություն։ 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 Շնորհակալություն, տեսություն։